հուլիսի 15-ին ժամը 15:05 բարձրագույն դատական խորհուրդը դռնբաց դատական նիստում քննարկում է Արդարադատության նախարարի պաշտոնակատարի պարտականությունները կատարող Քրիստինե Գրիգորյանի միջնորդությունը Երևան քաղաքի Առաքելյանի ընդհանուր իրավասության դատանի դատավոր Դավիթ Գրիգորյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցի վերաբերյալ նիստին ներկայացել են նախարարի պաշտոնակատարի պարտականությունները կատարող Գրիգորյանը, Քրիստինե, վերջինիս ներկայացուցիչ Զեյնալյանը եւ Երևան քաղաքի Առաքելյանի դատանի դատավոր Դավիթ Գրիգորյանը եւ նրանց ներկայացուցիչները պիտի խնդրեմ նախարարի ներկայացուցիչներին ներկայացնել իրենց լիազորագրերը եւ անձը հաստատող փաստաթղթերը դուք տվեք Տիկին Գրիգորյան դուք տվեք կարգադրիչները կփոխանցեք ներկայացվել է երկու լիազորագիր տրված Քրիստինե Գրիգորյանի կողմից Վերահսկողական ծառայության պետ Արդարադատության նախարարության Դավիթ Գասպարյանին եւ Դավիթ Գասպարյանի անձը հաստատող ID card 003089984 համարի հաջորդ լիազորագիրը կրկին տրված Քրիստինե Գրիգորյանի կողմից պաշտոնակատարի պարտականությունները կատարող Արդարադատության նախարարի Ներսես Զեյնալյանին եւ նրա ID card-ը 007-3056-34 համարի խնդրեմ ես ID card-երը փոխանցեք Պարոն Գրիգորյան, խնդրում եմ ձեր ներկայացուցիչների լիազորությունները հաստատող հաստաթղթերը Խորհրդին է ներկայացվել լիազորագիր տրված Դավիթ Մարատի Գրիգորյանի կողմից Սիրանուշ Ստեփանի Սահակյանին եւ Սիրանուշ Սահակյանի փաստաբանական պալատի կողմից տրված վկայականը խնդրեմ ես փոխանցեք իրեն եւ նաեւ փաստաբան Գեորգի Մելիքյանի արտոնագիրը համար 1798 եւ նաեւ Փաստաբանի վկայականը էլի համար 1798 Խնդրեմ Շատ լավ Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիրք Սահմանադրական օրենքի 151-րդ հոդվածի երկրորդ մասի համաձայն այն դեպքում երբ կարգապահական վարույթի նյութերը բարձրագույն դատական խորհուրդ ուղարկելուց հետո Բարույթ հարուցած մարմնին հայտնի են դարձել հանգամանքներ, որոնք բարելավում են դատավորի կարգավիճակը կամ բացառում նրան կարգապահական պատասխանատվության ենթարկելը, դուք պետք է այդ մասին բարձրաձայնեք խորհրդին։ Տիկին Գրիգորյան, կա այդպիսի հանգամանք։ Խորհուրդ չկա նման հանգամանք։ Չկան այդպիսի։ Ինչ լիազորագիր չկան։ Դուք լիազորագիր չունեք։ Համաձայնության ոչինչ, նստած ակող, խնդիր չկա, ոչինչ, նստած ակող, շատ լավ, չունեք որևէ խնդիր, շատ լավ, իսկ Տիկին Գրիգորյան, կա այնպիսի հանգամանք, որ դուք ուզում եք բարձրաձայնել։ Այս պահին ոչ ավելի փոքր։ Չկա, շատ լավ, ես ուղղակի ուզում եմ հրապարակել խորհրդի կազմը, նախագահող Ջհանգիրյան, անդամներ Խաչատուրյան, Մելիքջանյան, Մակյան, Մխիթարյան, Քոչարյան, Բեկնեզյան, Չիչոյան եւ Միքայելյան։ Եթե ունեք որևէ բացարկ, ինքնաբացարկի միջնորդություն, չգիտեմ կողմերը խորհրդի կազմի հետ կապված կարող եք բարձրաձայնել, խնդրեմ։
Մենք նման միջնորդություն չունենք։ Չունեք։ Դուք ունեք պարոն Գրիգորյան։ Խնդրեմ։ Իսկ ուզում եք, որպեսզի մեր կազմը օրինական լինի, ձեր ենթադրում եմ բացարկի միջնորդություն ունեք, չէ՞։ Մեզ խորհրդի անդամներից պարոն Լիպարիտ Մելիքջանյանը միջնորդություն է ներկայացրել եւ կարող եմ ընթերցել։ Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիր Սահմանադրական օրենքի 88-րդ հոդվածի 2-րդ մասի համաձայն բարձրագույն դատական խորհրդի անդամը չի կարող մասնակցել հարցի քննարկմանը եւ որոշման կայացմանը, եթե այդ հարցով առկա է դատավորի ինքնաբացարկի հիմք։ Նույն հոդվածի 3-րդ մասի համաձայն բարձրագույն դատական խորհրդի անդամը պարտավոր է ինքնաբացարկի հիմքն իրեն հայտնի դառնալու պահից անհապաղ բարձրագույն դատական խորհրդին ներկայացնել ինքնաբացարկ, շարադրելով ինքնաբացարկի հիմք հանդիսացող հանգամանքները։ Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիր Սահմանադրական օրենքի 71-րդ հոդվածի առաջին մասի համաձայն դատավորը պարտավոր է ինքնաբացարկ հայտնել, եթե նա տեղյակ է այնպիսի հանգամանքների մասին, որոնք անկողմնակալ դիտորդի մոտ կարող են ողջամիտ կասկած հարուցել տվյալ գործով նրա անաչառության մեջ։ Նույն հոդվածի 2-րդ մասի համաձայն ինքնաբացարկի հիմքերը ներառում են ի թիվս այլնի այն դեպքերը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ թիվես ինչ քաղաքգործով քաղաքացիական այցվոր է հանդիսանում Դավիթ Գրիգորյանը, պատասխանող եմ հանդիսանում ես, բարձրագույն դատական խորհրդի անդամ Լիպարիտ Մելիքջանյանս, իսկ քաղաքացիական գործը գտնվում է վերաքննության փուլում, ուստի ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիր Սահմանադրական օրենքի 88-րդ հոդվածով հայտնում եմ ինքնաբացարկ։ Ես կարծում եմ, որ մենք պարոն Մելիքջանյանի ինքնաբացարկը այդպես շատ նաև խորհրդակցական սենյակում քննարկելու հիմք չունենք, ակնհայտ բացարկի հիմք է, չէ՞, տեղում խորհրդակցելով պիտի գնանք կարծում եք։ Դե ուրեմն այդ պարագայում խորհուրդը հեռանում է ինքնաբացարկի միջնորդությունը քննելու։ Խորհուրդը խորհրդակցական սենյակում քննարկելով խորհրդի անդամ Լիպարիտ Մելիքջանյանի ինքնաբացարկի միջնորդությունը այն բավարարել է։ Հիմա մենք այստեղ կարծես մեր գործընկերոջ լիազորությունները ճշտելիս հաշվի առնելով որ պարոն Գրիգորյանը կողքը նստած է, ինքը երաշխավորում է, որ լիազորում է փաստաբան Մելիքյանին պաշտպանել ներկայացնելի շահերը, ուղղակի ուզում եք ճշտել, պարոն Գրիգորյան, դուք լիազորում եք Գեորգի Մելիքյանին ձեր շահերը ներկայացնել այն ամբողջ ծավալով, ինչ լիազորել եք Սիրանուշ Ստեփանյանին։ Շատ լավ, Սահակյանին կներեք, շատ լավ, դե անցնենք առաջ։ Այդ պարագայում, գուցե իսկ ճիշտ եմ ինձ հուշում իմ գործընկերները, իսկ գուցե դուք ինքնաբացարկի Մելիքջանյանի վերաբերյալ որևէ լրացուցիչ հիմք եք ուզում հայտնել։ Միայն դա է։ Շատ լավ։ Շատ լավ։ Այդ պարագայում խնդրում եմ ներկայացնեք միջնորդությունը, տիկին Գրիգորյան։ Հարգելի խորհուրդ, հարգելի պարոն Գրիգորյան, կողմի ներկայացուցիչներ, ներկաներ։ Հայաստանի Հանրապետության Արդարադատության նախարարության վերահսկողական ծառայության պետ Դավիթ Գասպարյանի 21 թվականի ապրիլի 8-ին ներկայացված զեկուցագրի հիման վրա Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատանի դատավոր Դավիթ Գրիգորյանի նկատմամբ հարուցված կարգապահական վարույթի շրջանակներում պարզվել է, որ վերջինիս կողմից դիտավորության կամ առնվազն կոպիտ անփութությամբ թույլ են տրվել Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիր Սահմանադրական օրենքի 142-րդ հոդվածի առաջին մասի երկրորդ կետով սահմանված, օրենքի 69-րդ հոդվածի առաջին մասի առաջին, 4-րդ եւ 7-րդ կետերով նախատեսված դատավորի վարքագծի ընդհանուր կանոնների խախտումներ, դատական իշխանությունը վարկաբեկող
եւ վերջինիս անկախության եւ անաչառության վերաբերյալ հանրության վստահությունը նվազեցնող Տիկին Գրիգորյան, պետք է խնդրեմ մի քիչ բարձր խոսել, որովհետև մենք դիմացս նստածներս լսում ենք, բայց վստահ եմ, որ հետևում նստածների համար խնդիր է։ Շատ լավ։ Ըստ էության խախտվել են դատական օրենսգիր սահմանադրական օրենքի 142-րդ հոդվածի առաջին մասի երկրորդ կետով սահմանված, օրենքի 69-րդ հոդվածի առաջին մասի առաջին, 4-րդ եւ 7-րդ կետերով նախատեսված դատավորի վարքագծի ընդհանուր կանոնների խախտումներ, դատական իշխանությունը վարկաբեկող եւ վերջինիս անկախության եւ անաչառության վերաբերյալ հանրության վստահությունը նվազեցնող վարքագիծ դրսեւորելով մեկ այլ դատավորի կողմից արդարադատության իրականացմանը միջամտելուց զերծ չմնալով, ինչպես նաև դատանում քննվող եւ ակնկալվող գործի վերաբերյալ հրապարակային կարծիք հայտնելուց զերծ չմնալով։ Հարգելի խորհուրդ, 21 թվականի մարտի 30-ին Armdale-ի լրատվական կայքում հրապարակվել է պարոն Դավիթ Գրիգորյանի հարցազրույցը պարունակող հոդվածը, որում մասնավորապես տեղ են գտել հետևյալ ձևակերպումները, միջնորդության մեջ հարգելի խորհուրդ ներկայացված է նաև հրապարակման ամբողջ բովանդակությունը եւ կոնտեքստը, ասվածը բովանդակությունը, ուստի ես կսահմանափակվեմ ներկայացման ընթացքում որոշակի ուղակի մեջբերումներով, մասնավորապես մեջբերման սկիզբը։ Անդրադառնալով մեղադրանքի վերավորակման հնարավորությանը, նա նշեց, խոսքը պարոն Գրիգորյանի մասին է, որ մեղադրանքը վերավորակում են, երբ մեղադրանքը առկա է քրեական դատավարության 309.1 հոդվածի սահմանված հիմքով։ Բայց այս դեպքում, երբ քրեական օրենսգրքի 300.1 հոդվածը ճանաչվել է հակասահմանադրական, դա նշանակում է, որ տվյալ պայմաններում մեղադրանք գոյություն չունի, իսկ եթե մեղադրանք գոյություն չունի, վերավորակման մասին խոսելն ավելորդ է։ Պատկերացրեք, որ հիմա ինչ որ մեկին մեղադրեն չգործող հոդվածներից մեկով, հետո փորձեն այդ մեղադրանքը վերավորակել։ Եթե չգործող հոդվածով մեղադրանք են առաջադրում, դա չեղավ, որ այդ մեղադրանքի համար հոդված գոյություն չունի։ Դրանք փոխկապակցված են միմյանց հետ։ Անձին պետք է քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածով մեղադրանք առաջադրվի։ Եթե այդ հոդվածը գոյություն չունի, ուրեմն մեղադրանք էլ չի կարող գոյություն ունենալ։ Այս պայմաններում մեղադրանքի փոփոխման մասին խոսելն ավելորդ է, որովհետև մեղադրանք այլևս գոյություն չունի, որովհետև մեղադրանքի հիմքում ընկած քրեական օրենսգրքի հոդվածը գոյություն չունի մեջբերման ավարտը։ Պատասխանելով այլ դատավորի վարույթում գտնվող գործի կարճման վերաբերյալ լրագրողի ուղղակի հարցապնդմանը, պարոն Դավիթ Գրիգորյանը նշում է մեջբերման սկիզբը, այս հարցին ես չեմ պատասխանի, որովհետև կստացվի, որ ես անուղղակիորեն միջամտելու եմ այսօր մեկ այլ դատավորի վարույթում գտնվող քրեական գործին մեջբերման ավարտը։ Հայաստանի Հանրապետության Արդարադատության նախարարության վերահսկողական ծառայության պետ պարոն Դավիթ Գասպարյանի կողմից 21 թվականի ապրիլի 8-ին զեկուցագիր է ներկայացվել զանգվածային լրատվության միջոցի հրապարակման ուսումնասիրության արդյունքում դատավորի կողմից առերևույթ կարգապահական խախտումներ կատարելու դեպքի բացահայտման վերաբերյալ, ինչի հիման վրա զանգվածային լրատվության միջոցի հրապարակման արդիվ 21 թվականի ապրիլ 16-ին հարուցվել է կարգապահական վարույթ։ Հարուցված կարգապահական վարույթի ընթացքում դատավորի կողմից թույլ տրված կարգապահական խախտման կապակցությամբ բացատրություն չի ներկայացվել։ Հարգելի խորհուրդ, գործի միջնորդության մեջ ներկայացված են գործի իրավական հիմքերը, ուստի կսահմանափակվեմ խոսքս չներկայացնելով իրավական հիմքերը եւ հղում կատարելով միջնորդությամբ ներկայացվածները եւ ասելով, որ միջնորդության մեջ ներկայացված իրավական հիմքերով եւ վերոգրյալ փաստական հանգամանքներից հետեւում է, որ Երևան քաղաքի առաջին այցյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր պարոն Դավիթ Գրիգորյանի կողմից Երևան քաղաքի առաջին այցյանի ընդհանուր իրավասության դատարանի մեկ այլ դատավորի վարույթում գտնվող եւ դեռևս քննության փուլում գտնվող գործի հետագա ընթացքի եւ դրա հնարավոր լուծման վերաբերյալ հայտարարությունների կատարմամբ դիտավորությամբ կամ առնվազն կոպիտ անփութությամբ թույլ են տրվել դատավորի վարքագծի ընդհանուր կանոնների խախտումներ։ Վերոգրյալի հիման վրա միջնորդում եմ Երևան քաղաքի առաջին այցյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր պարոն Դավիթ Գրիգորյանին ենթարկել կարգապահական պատասխանատվության, հարգելի խորհուրդ, այսքանով կսահմանափակվեմ, միջնորդությամբ մանրամասները ներկայացված են։ Շնորհակալություն։ Շատ լավ։ Հարցեր ունենք, պարոն Գրիգորյան։ Տիկին Գրիգորյան։ Ընտրեմ։ Նախ առաջինը կցանկանայինք ճշտել, թե հարցազրույցի ձայնագրությունը առկա է գործում, երբևիցե պահանջել եք լրատվամիջոցից, այո թե ոչ եւ ինչու։
Շնորհակալություն հարցի համար, ձայնագրություն որպես այդպիսին արկա չէ, մեր հարուցման առիթը հրապարակումն է համապատասխան կայքից, որի հղումը կա և նյութը կա, լրագրողից չենք պահանջել ձայնագրություն։ Հասկանալի է։ Կարող եք երաշխավորել խորհրդին, որ հարցազրույցը մինչև հրապարակվել է լրագրողի կողմից չի խմբագրվել, այսինքն կարող ենք վստահ լինել, որ դա հարցազրույցի բառացի, տարածի վերարտադրություն է և լրագրողը իր սուբյեկտիվիզմը հրապարակվող հոդվածում չի բերել։ Շնորհակալություն հարցի համար Տիկին Սահակյան, բնականաբար մենք չենք կարող վստահ լինել լրագրողի կողմից իր իսկ կողմից հրապարակված կամ հեղինակած հոդվածի մեջ դատավորի խոսքի խմբագրման կամ չխմբագրման վերաբերյալ, սակայն այնուամենայնիվ վարույթի ընթացքում դատավորին հնարավորություն է տրվել եւ մենք հարցրել ենք դատավորի կարծիքը դիրքորոշում արտահայտելու եւ մեր ողջամիտ ենթադրությունը այն է, որ հրապարակումից հետո, եթե դատավոր պարոն Գրիգորյանը ակտիվ գործողություններ նաեւ չէր ձեռնարկել իր անունից եւ իրեն վերագրվող խոսքի հրապարակման մեջ փոփոխություններ, ճշտումներ մտցնելու առումով առնվազն հերքում հրապարակելու պահանջով եւ այլն, եւ այս ամենի մասին վարույթն իրականացնող սուբյեկտին չի տեղեկացրել, մեր ողջամիտ ենթադրությունը այն է, որ պարոն Գրիգորյանը եղել է համաձայն եւ առնվազն տեղեկացված, որ իր անունից նման հրապարակ է տարածվում։ Շնորհակալություն։ Այսինքն կարող ենք փաստել, որ իմ իրավունքից օգտվելը որպեսզի ես չեմ օգտվել, դուք մեկնաբանում եք ի վնաս ինձ։ Ոչ, պարոն Գրիգորյան, մենք համարում ենք, որ դատավորի կարգավիճակից բխող եւ բարձր կարգավիճակից բխող ձեր դուք նշեցիք, եթե ես միջոցներ չեմ ձեռնարկել, ուրեմն ես համաձայն եմ, ճիշտ է։ Իմ իրավունքն է, չէ՞, որ ես միջոցներ ձեռնարկեմ, արձագանքեմ եւ այլն։ Հիմա ես իմ իրավունքից չեմ օգտվել, դա մեկնաբանում եք ի վնաս ինձ։ Ես դա չեմ մեկնաբանում արգելի պարոն Գրիգորյան ի վնաս ձեզ, այլ իմ դիտարկումը հետևյալն է, որ առնվազն ձեր դերին եւ համապատասխանորեն ձեզ վերագրվող խոսքի վերաբերյալ դուք ձեր իրավունքը չեք իրացրել եւ չեք կանխել ձեր բարձր դերին վերագրվող այդ խոսքը, որն ուղղակիորեն վարքագծի կանոնի խախտում է, ուստի դա է եղել մեր ողջամիտ ենթադրությունը, որ դուք հաշտ եք եղել այդ հայտարարության հետ եւ ձեզ վերագրվող խոսքերի։ Բայց դուք ընդունում եք, որ դա իմ իրավունքն է, արձագանքել կամ արձագանքելու բնականաբար։ Շնորհակալություն։ Նախնի նկատառում, որ հերքման հիմքերը տարբեր են, անձը կարող է տեսակետ արտահայտել, որը իրականությանը համապատասխանի եւ հերքվելու անհրաժեշտություն առհասարակ չառաջանա, ուղղակի դուք վերագրում եք արտահայտություններ, որի համար պետք է վերահասնի կարգապահական պատասխանատվություն եւ չունեք որևէ հիմք, ընդ որում ապացուցման պարտականությունը ձեր վրա է, որ այդ արտահայտությունները իսկապես արվել են պարոն Գրիգորյանի կողմից։ Դրանք ոչ թե լրագրողի մեջբերումներն են, վերարտադրություններն են, այլ հենց հաստիատերը, սկզբնաղբյուրը արտահայտությունների դա պարոն Գրիգորյանն է։ Ուղղակի սա ցանկանում էինք արձանագրել, եթե ինչ-որ հավելյալ պատասխան կա, լավ, եթե չէ, ես շարունակեմ մյուս հարցերը։ Մի նկատառում ինձ թույլ կտաք, գիտեք, արեք հերթով հարցեր տանք, թե չէ ինչ-որ խաչաձև հարցաքննության տպավորություն ենք ստանում, եթե որևէ մեկը ձեզանից հարցեր ունի, շարունակի ավարտի, հետո նոր մյուս ձեր ներկայացուցիչը կամ ինքը պարոն Գրիգորյանը, խնդրեմ։ Շատ լավ։ Դուք հավաստիացել եք, որ հրապարակումը օրինական է եւ լրագրողը եւ պարոն Գրիգորյանը ոչ թե խորհրդակցական կերպով է տեսակետ արտահայտել, այլ իրազեկված է եղել, որ տեսակետը ենթակա է հրապարակման։ Արդյոք միջոցներ ձեռնարկել եք այս հանգամանքը պարզելու համար։ Հարգելի Տիկին Սահակյան, ճիշտ ասած, ինձ համար այդքան էլ պարզ չէ խորհրդակցական կարգով որևէ լրագրողի տեսակետ հայտնելու այն քրեական գործի կամ այն գործի վերաբերյալ, որի մասով դատական ունեցգրքով սահմանված կարգով դատավորը իր վարքագծի կանոններով պայմանավորված իրավունք չունի կարծիք արտահայտել հրապարակային կերպով, իսկ լրագրողին արտահայտած կարծիքը
ողջամտորեն ակնկալվում է, որ դա հրապարակայնացվելու է, այս առումով պիտի ասեմ, որ մեր դիրքորոշումը եղել է այն, որ դատավորի կողմից պետք է աննվազն ներկայացվեր հերքում կամ ժխտվեր, որ դրանք արտահայտվել են իր իսկ կողմից, մենք ելել ենք այն բանից, որ լրագրողի կողմից բերվել են ուղղակի մեջբերումներ, պարոն Գրիգորյանի։ Դա ենթադրություն է։ Դա ենթադրություն է եւ հստակեցնեմ, որտեղ ձեզ համար բարձ չէր, լրագրողները երբ կապ են հաստատում մասնագետների, պաշտոնատար անձանց հետ երկու նպատակով։ Մեկը հարցազրույց, ընդ որում նախապես տեղեկացնում են, որ հրապարակման ենթակա է, եւ երկրորդը ընդունելով անձի մասնագիտական հեղինակությունը, որոշակի իրավական հարցերի առնչությամբ տեսակետներ են հայցում։ Այսինքն կարող են հարցնել անմեղության կանխավարկածը ինչպիսի մեկնաբանություն ունի մինչ դատական վարույթում։ Հիմա այս տեսանկյունից ուզում եմ հասկանալ, պարզվել է վարույթի շրջանակներում, թե լրագրողը հարցերը տրամադրել է հրապարակման միտումով, թե անձի իրավունքների խախտմամբ հրապարակել է նյութը։ Տիկին Սահակյան, մեր վարույթում ունեցած փաստական հանգամանքները մեզ հիմք են տվել կարծելու եւ վերելու վարույթի ընթացքում ապացուցված համարելու, որ դրանք պարոն Գրիգորյանի խոսքերն են եւ իր կարծիքն է, որը հրապարակվել է լրագրողի կողմից։ Տիկին Սահակյան, մի բան էլ կներեք, էլի նկատեմ, դուք հարցեր եք տալիս եւ ոչ թե ելույթ եք ունենում, չէ՞։ Այո։ Շնորհակալություն, շարունակեք։ Ավելի խորտ հասկանալի Սահակյանի հարցերը ինչն են ուղղված, նաև ինքս ուզում էի այն մասին խոսել, որ բոլորը դիրքորոշումները այդտեղ հնարավորություն ունենան, այդուհանդերձ մեկ առանձնահատկություն առիթ է հանդիսացել կարգապահական բարիքի հարուցման զանգվածային լրատվամիջոցի հրապարակումը, որտեղ մեջբերված դատավորի հարցազրույցի տեքստը ինքնին բովանդակել է կարգապահական խախտման հատկանիշները։ Մնացածը արդեն ելույթով ավելի մանրամասն մենք կներկայացնենք։ Շատ լավ։ Խնդրեմ։ Դուք փորձել եք պարզել դատավոր Աննա Դանիբեկյանի ընկալումը, արդյոք միջադեպը գնահատվել է որպես իր գործունեությանը միջամտություն։ Տիկին Սահակյան, ավարտեք։ Այս առումով ուզում եմ հասկանալ դիրքորոշում կա թե ոչ։ Շնորհակալություն Տիկին Սահակյան, ըստ էության հրապարակված մտքերը մենք կարիքը չենք տեսել եւ չենք տեսնում Տիկին Դանիբեկյանի ընկալումը ճշտելու օբյեկտիվ իրականության մեջ որևէ դատավորի կողմից նման կերպով արտահայտված կարծիքը առավել եւս այն դատավորի կողմից ով ներգրաված է եղել նախկինում նշված գործի քննության մեջ ակնհայտ է, որ գործը քննող մեկ այլ դատավորի վրա ումի անկախության ոտնձգություն է եւ ընդհանուր առմամբ դատական իշխանության անկախության ոտնձգություն։ Այսինքն հայտարարությունը ինքնին մեկնաբանվել է որպես դատավորի գործունեության արդարադատության իրականացմանը միջամտություն։ Դուք տեղյակ եք, որ դատական օրենսգիր սահմանադրական օրենսգրքի 69-րդ հոդվածի առաջին մասի 9-րդ կետը մեկ այլ շատ հետաքրքիր եւ փոխկապակցված կանոն է նախատեսում, որ դատավորը պարտավոր է արդարադատության իրականացման միջամտելու յուրաքանչյուր դեպքի մասին հայտնել բարձրագույն դատական խորհրդին։ Եվ այս պարտականության չկատարումը, եթե կա միջամտություն, կա պարտականության չկատարումը ինքնին խախտում է։ Հիմա արդյոք հավաստիացել եք թե նման հաղորդում ներկայացվել է բարձրագույն դատական խորհրդին, այո թե ոչ, եւ եթե ոչ, արդյոք հարուցել եք վարույթ նույն այդ միջամտության հանգամանքների առնչությամբ Տիկին Աննա Դանիբեկյանի նկատմամբ։ Ձերության նաև անդրադառնալու նախորդ տված հարցին, Տիկին Սահակյանի տված հարցին, Դանիբեկյանից ճշտում նման կատարելը կլիներ վարույթ իրականացման դասական ոչ իրավաչափ գործողություն, պայմանավորված վարույթի գաղտնիություն։ Հետևաբար որևէ մեկը բարձրագույն դատական խորհրդից, կարգապահական հարցերի հանձնաժողովից եւ հենց լիազոր մարմնից որևէ մեկը իրենցից բացի այդ թվում որևէ դատավոր չպետք է իմանար առկա վարույթի մասին։ Հետևաբար նման հարցադրում կատարելու վարույթի շրջանակներում ռիսկ է պարունակում իր մեջ բացակայելու վարույթի գաղտնիությունը։
Երկրորդը այն հիմնավորումները, որոնք ներկայացվել են Հարգելի խորհրդի միջնորդության մեջ, սրանք ինքնին բացառում են Տիկին Դանի Բեկյանի կողմից որևէ գործողություն կատարելը պայմանավորված նրանով, որ պարոն Գրիգորյանի կողմից հայտարարություն եղել է հրապարակային։ Շատ լավ։ Դուք հարց եք տալիս, կողմը պատասխանում է։ Պատասխանը ձեզ բավարարում է, չի բավարարում, դա այլ խնդիր է։ Լավ, ուղղակի հետևյալն է, փաստը, այսինքն հրապարակումը իրենք բավարար են գնահատում արդարադատության միջամտությունը հաստատված համարելու համար։ Եթե կա արդարադատության միջամտություն, կա հայտնելու պարտականություն։ Դուք նորից ելույթ եք ունենում։ Չէ, ելույթ չեմ ունեմ, ուղղակի ձեր հարցերը։ Հարգելի խորհուրդ, խոսքը կարգապահական խախտման մասին է, այլ ոչ թե հանցագործության քրեական նկարահանական տալու մասին։ Սա առաջին, երկրորդը կարծում բավականին սպառիչ միջնորդության տեքստային հաղորդին մեր 69 հոդվածի առաջին մասի 4-րդ կետով վերագրվող խախտման հիմնավորվածում հետագա գնահատականը բարձրագույն դատական խորհրդին։ Շատ լավ։ Այն հարցեր դուք այստեղ մեջ բերում եք խոսքի ազատության ստանդարտներ եւ միջազգային ստանդարտներին հղում կատարելով հետևության եք գալիս, որ այդ իրավունքի սահմանափակումները ավելի խիստ եւ ավելի լայն շրջանակի են վերաբերվում դատավորների դեպքում պայմանավորված իրենց կարգավիճակով, գործառույթներով եւ դերով։ Ճիշտն ասած, այս ստանդարտը մեզ անհայտ է, եթե դրա աղբյուրը հիմքը կա, որպեսզի մենք հասկանանք, որ միջազգային ստանդարտների մասին է խոսքը, որ դատավորների խոսքի ազատությունը ավելի պակաս է պաշտպանվում, քան սովորական քաղաքացիների, կուզենայինք ուղղակի հիմքը հասկանալ, որտեղ միջազգային ստանդարտների կիրառության հարց կա նաև։ Հարգելի խորհուրդ, միջնորդությամբ ներկայացված են բոլոր ստանդարտները, որոնք որ վկայակոչվել Ալիազոր Մարմնի կողմից, են բոլոր հանգամանքները ու են բոլոր միջազգային փաստաթղթերում ամրագրված ստանդարտները, որոնք պահանջներ են դնում դատավորների կողմից իրենց հրապարակային կարծիք արտահայտելու լրատվամիջոցների հետ շփումների ու առհասարակ դատավորների կողմից ազատ խոսքի իրավունքի պաշտպանության վերաբերյալ։ Ներկայացուցչի կողմից վկայակոչված փաստարկը, որը որ նշված է միջնորդության մեջ ներկայացված բարձրագույն դատական խորհրդին, ուղղակիորեն բխում է եւ վկայակոչված միջազգային իրավական փաստաթղթերից, ինչպես նաեւ դատավորի վարքագծի ընդհանուր կանոններից, որոնք ուղղակիորեն դատավորի ազատ խոսքի իրավունքի սահմանները ուրվագծելով միաժամանակ նաև սահմանում են, թե որ դեպքերում ինչ հայտարարություններ չի կարող դատավորը կատարել։ Օրինակ, տվյալ դեպքում դատավորը իրավունք չունի մեկ այլ դատավորի վարույթում գտնվող գործի վերաբերյալ դիրքորոշում արտահայտելուց, որը ըստ էության այդ թվում է նրա ազատ խոսքի իրավունքի որոշակի սահմանափակում է եւ այն բոլոր խախտումները, որոնք որ պարոն Գրիգորյանի ինձ վարույթի շրջանակներում վերագրվում են, կատարվել են այդ ազատ խոսքի իրավունքի սահմանափակումների կանոնները խախտելու հետևանքով։ Շատ լավ, ելի հարցեր։ Հիմա ով է ձեզ այդ։ Հերթուկ, խնդրեմ։ Պարոն Մելիքյան։ Հարգելի խորհուրդ, դուք տեղյակ եք իրականում այդ խոսակցությունը որքան է տևել հրավերել։ Հարգելի ներկայացուցիչ, մենք ունենք հրապարակում։ Չէ, հրապարակումից բացի դուք համոզված եք, որ այն ինչ որ տպագրված է բառացի եւ տառացի շարադարությամբ, դա ոչ միայն համապատասխանում է ձայնագրության իրական բովանդակության տեքստին, այլև ըստ հաջորդականության համապատասխանում է կրկին ձայնագրությանը եւ ընդհանրապես այդ ձայնագրությունը ամբողջ ծավալով է ներառված լրատվական կայքում։ Հարգելի ներկայացուցիչ, ըստ էության դուք կրկնում եք ձեր գործընկերոջ առաջին հարցը, որի հետ կապված պատասխանը տրվեց, որքան է տևել խոսակցությունը ձայնագրության։ Վարույթը, շնորհակալություն հարցի բազաբանման համար, վարույթը հարուցվել է զանգվածային հրապարակման հիման վրա։ Որքան է տևել հարցազրույցը, որ հարցն է եղել առաջինը կամ վերջինը, մեզ համար վարույթի հարուցման առիթը եղել է հոդվածը։ Լավ, ուրիշ։ Խնդրեմ, պարոն Գրիգորյան։ Այ հարցին պատասխանելուց դուք նշեցիք, որ այն հարցին, թե ես ինչու չեմ արձագանքել եւ այլն, իմ իրավունք եմ իրացրել թե ոչ, նշեցիք, որ ինձ հայտնի է եղել հրապարակումը եւ ես չեմ արձագանքել Հավուր Պաշարցևի, դա ինքը տվել ձեզ ենթադրելու, որ ես համակարծիք եմ հրապարակման բովանդակությունը, ճիշտ է։
Իմ խոսքի մեջ Ճիշտ եմ ես հասկացել պատասխանը։ մեր ենթադրությունը այն է, որ դուք պետք է տեղյակ լինեիք։ Իրոք է։ Ես ճիշտ հասկացա ձեր ենթադրությունը, քանի որ ես չեմ արձագանքել։ Խոսքը արձագանքելը հասկացա հարցը։ Ես տեղյակ եմ եղել եւ չեմ արձագանքել։ Խոսքը Որը նրա բերել է այդ ենթադրության։ Ճիշտ եմ հասկացել պատասխանը։ Արեն Գորիկովյան, արգել ճնշումներ չեն գործադրում, որ վրա ոչ։ ես հասկացա։ Տիկնոջ վրա հարցը բարձրաձայնեք, տիկինը պատասխանի։ Հարգելի պարոն Գրիգորյան, իմ դիտարկումը մեր ենթադրության վերաբերյալ առայն է, որ եթե լրագրողը հրապարակել է ձեր անունից, եթե լրագրողը ձեր անունից հրապարակել է հոդված, ոչ թե վարույթի շրջանակներում ձեր պատասխան կամ դիրքորոշում ներկայացնելու իրավունքից օգտվելը կամ չօգտվելը, այլ լրագրողը հրապարակել է հոդված, եւ դուք չեք արձագանքել, չեք հերքում չեք տպագրել կամ չեք ասել, որ դա ձեր խոսքից ընտրողաբար կտրված կամ սխալ է ներկայացված ձեր խոսքից, դրա մասին է խոսքը, ոչ թե նրա մասին։ Տեղյակ լինելով չեք արձագանքել։ Դա ասես։ Խոսքը դուք տեղյակ լինելով հրապարակման տեղյակ լինելով։ Հրապարակման։ Հիմա ձեզ որտեղից է հայտնի, որ ես ծանոթ եմ եղել հրապարակմանը եւ որ պայից եմ ծանոթ եղել, որ պայից հայտնի եղել հրապարակման մասին, որ նման ենթադրություն։ Հարգելի խորհուրդ, Խնդրեմ։ Հարգելի խորհուրդ, Պարոն Գրիգորյանի եւ ներկայացուցիչների կողմից հարց ու պատասխանի ընթացքում փորձում առաջ տարվել են հանգամանքը, որ նրա իրավունքի չիրացնելը կամ իրավունքից հրաժարումը մեկնաբանվում է վնաս իրեն, մինչդեռ այստեղ ուզում ենք հստակություն մտցնել են այն համատեքստում, որ ինչպես նաև պատասխանելով պարոն Գրիգորյանի ուղղակի հարցին, թե երբանից պետք է տեղյակ լիներ, առնվազն անգամ եթե դիտարկենք որևէ օբյեկտիվ իրականության մեջ, որ պարոն Գրիգորյանը հրապարակված հոդվածի մասին տեսականորեն տեղյակ չի եղել, վարույթի հարուցումը դատական օրենսգիր սահմանադրական օրենքի պահանջների պահպանմամբ վարույթը հարուցվելուց անմիջապես հետո համապատասխան ընթացակարգերի պահպանմամբ կարգապահական վարույթի հարուցման որոշումը ուղարկվել է պարոն Գրիգորյանին, որը նրան ուղարկելու նաև փաստերը առկա են վարույթում, կարգապահական վարույթում։ Հետևաբար որպես այդպիսին թե երբ նա կարող էր տեղյակ լինել, անգամ եթե դիտարկենք, որ մինչ այդ պահը տեղյակ չի եղել, դրանից հետո արդեն իսկ տեղյակ է եղել։ Շատ լավ։ Ուրիշ հարցեր, պարոն Գրիգորյան։ Շատ լավ։ Այ քիչ առաջ ձեր պատասխանում նման մի, այսինքն ձեր ներկայացուցիչ պատասխանում նման մի կարտայեցվեց, որ իմ կողմից հարցազրույցի ընթացքում տրված պատասխանները վերաբերել են կոնկրետ դատավորի վարույթում գտնվող քրեական գործ։ Ինչ հիմնավորում կարող է ներկայացնել, այդ առումով, որ կոնկրետ գործն է վերաբերել, այլ ոչ թե դրանք կրել են տեսական բնույթ։ Համընդհանուր տեսական։ Հարգելի խորհուրդ, այստեղ անհրաժեշտությունը առաջանում նորից երևի թե ուսումնասիրել ու ձեր թույլտվության նաև առանձին դեպքերում մեջ բերել այն ինչը որ Տիկին Գրիգորյանի կողմից ներկայացվեց միջնորդությունը ներկայացնելու ընթացքում։ Տեսեք, պարոն Գրիգորյանի կողմից հարցազրույցի ընթացքում մեջբերումը անուղղակի ավելի շուտ անեմ, եթե հանկարծ պարոն Գրիգորյանի սխալներ կլինեն, խնդրում եմ ուղղել, բայց ըստ երևույթի հոդվածում հրապարակված պարոն Գրիգորյանի խոսքում առկա են կարծիքներ կոնկրետ սահմանադրական արդարադատություն իրականացնող ատյանի որոշումից հետո դրա կոնկրետ վարույթի վրա ազդեցության վերաբերյալ։ Եթե ավելի չմանրամասնեմ, մեջբերումներ չանեմ, այ հենց հետևյալն էլ մեզ այս եսահանգմանն է թույլ տվել, իսկ ձեր թույլտվությամբ սրանից ավելի մանրամասն երևի թե մենք էլ հարց պատասխանի իրավունք ունենք, մենք էլ մեր հարցերի ընթացքում կբարձրաբանենք։ Լրացնեմ պարոն Զեյնալյանի խոսքը, եթե ես չեմ սխալվում, հարցազրույցը տալու պահին 3 հարցուցիչ մեկ հոդվածով քրեական օրենսգրքի Հայաստանի Հանրապետությունում քննվել է ընդամենը մեկ քրեական գործ դատարանում, որը որ նախագահ դատարանով նախկինում հանդիսացել է պարոն Գրիգորյանը։ Խնդրեմ, պարոն Գրիգորյան։ Այսինքն կարելի է եզրակացնել, որ 301 հոդվածի հետ կապված բոլոր պատասխանները ըստ ձեզ վերաբերել են լինելու կոնկրետ դատավորի վարույթում քննվող քրեական գործի եւ ոչ այլ կերպ ընդամենը տեսական եւ գիտական առումով դատողություններին։ Ճիշտ է։ Խորհուրդ, կարծում եմ դեռևս հնարավորություն ունենանք ավելի բաց անդրադառնալու այն հարցերին, որոնք հիմա բարձրացնում է պարոն Գրիգորյանը, արդեն դատավարության համապատասխան փուլում։
ինչ վերաբերում է պարոն Գրիգորյանի նոր բարձրաձայնած հարցին, ապա ասեմ, որ այդ հարցին պատասխանը տալիս է հենց այն լրատվության լրատվության միջոցի հրապարակված տեքստի բովանդակությունը, որը սույն բարոյի շրջանակում քննարկման առարկա է դառնում։ Այսինքն տեսական դատողություններ ստեղ չեն քննարկվում։ Շատ լավ։ Ուրիշ չունեք։ Չէ, չունեմ ուղղակի Տիկին Գրիգորյան դուք նստեք։ Հիմա հարցը հետը ձերն է։ Պատասխանը չստացա արգելում նախատեսել։ Ձեր իրանքն Ընդհանրական ձևակերպում։ Տիկին Գրիգորյան խնդրեմ նստեք։ Հիմա ելույթի հետը ձերն է։ Ով է ելույթ ունենում, խնդրեմ։ Հարգելի բարձրագույն դատական խորհուրդ, նախապատմությունը դենք դատավարական չեմ Տիկին Սահակյան, կներեք, մենք ոնց որ մի բան վրիպեցինք, մենք հարցեր պիտի տայինք հարուցող մարմնին հետո ձեզ։ Կներեք, խնդրեմ, ով է ձեզանից պատասխանելու մեր հարցին։ Դուք որոշեք, գուցե տեղից, փորձեք, ըստ հարցի որոշեք։ Հետո մեզ համար լսելի է, փակում եք նաև։ Խնդրեմ, Ստեփան Միքայելյան։ Հարցս հետևյալն է, ես ուղղակի ընթերցեմ, խոսքը վերաբերում է դատական օրենսգրքի 142 հոդվածի 2-րդ կետին, ընթերցեմ։ Բարարքը չի համարվում կարգապահական խախտում, եթե այն ձևականորեն պարունակում է սույն օրենսգրքով սահմանված դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հիմքերի հատկանիշները, այսինքն առերևույթ մենք ունենք վարքագծի կանոնի խախտումը, ունենք նաև դիտավորություն կամ կոպիտ անփութություն, սակայն իր նվազ կարողության պատճառով կասկածի տակ չի դնում տվյալ դատավորի համապատասխանությունը դատավորի կարգավիճակին եւ իր էությամբ չի եղենազրկում դատական իշխանություն։ Ուզեմ այս սրա վերաբերյալ եւս ձեր դիրքորոշումը ասեք։ Արգելի խորհուրդ, մեր կարծիքով 142-րդ հոդվածի 2-րդ մասը սինարքի նկատմամբ կիրառելի չէ, որովհետև արկա չէ այն միտքը, որը որ վկայակոչեցիք, ավելի միջնորդության մեր կողմից հիմնավորվել է, նաև ու վկայակոչվել է, որ առարկը, որ վերագրվում է պարոն Գրիգորյանին, նաև դատական իշխանությունը հեղինակազրկող է։ Ուրիշ հարցը, խնդրեմ։ Կասեք, խնդրեմ, վարույթ հարուցելուց հետո վարույթ հարուցող մարմինը հնարավորություն ընձեռել է օրենքով սահմանված կարգով եւ ժամկետներում, որպեսզի դատավորը ներկայացնի բացատրություններ։ Եվ արդյոք ներկայացվել են բացատրություններ, թե ոչ։ Արգելի խորհուրդ, հարցման որոշումը դատավորին ուղարկվելու հետ մեկտեղ նույն գրությամբ առաջարկվել է դատավորին դատական օրենսգրքի սահմանված ընթացակարգին համապատասխան ներկայացնել բացատրությունը, սակայն ինչպես սահմանված ժամկետում, այնպես էլ մինչև միջնորդությունը բարձրագույն դատական խորհուրդ ներկայացնելու օրվա այդ պահի դրությամբ դատավորի կողմից բացատրություն չի ներկայացվել։ Ուրիշ հարցեր չունեք։ Չենք ստացել, չէ՞։ Շատ լավ, այդ դեպքում մի հարց էլ ես ունեմ։ Ըստ էության Տիկին Գրիգորյան, սա էլ արդեն որ միջնորդությունն է, մենք ստանում ենք այդ մեղքի վերաբերյալ այդ ձևակերպումը դիտավորության կամ առնվազն կոպիտ անփութության։ Հիմա եւ խորհուրդը ամեն անգամ խորհրդակցական սենյակում հանդիպում է այդ մեղքի կոնկրետ ձևի արկայության, բացակայության խնդրի քննարկմանը, դուք նաեւ կարծում եմ քաջ գիտակցում եք, որ մեղքի տեսակից, թե որ ձևով է կատարվել արարքը, դա ազդում է նաև տուժի տեսակի ընտրության խնդրին եւ այլն։ Եվ ես ուզում եմ հիմա այդ ձևակերպմանը դուք փորձեք պատասխանել դիտավորությամբ կամ առնվազն կոպիտ անփութությամբ։ Ես հասկանում եմ, որ այսպես ինչ որ ապահովագրում եք ձեզ, որ եթե դիտավորությունը չի հիմնավորվում, գոնե առնվազն կոպիտ անփութությունը կա, չէ՞, այդպես է ենթադրում, որ երկուսը միասին։ Դուք պատկերացրեք մեր քրեական վարույթում, եթե ասենք մեղադրանքի կողմը այդպիսի ձևակերպումներով մեղադրանք բերեր եւ քննող դատավորները նախ չէին ընդունի, հետո կասեին
Արարքը, այս արարքը կատարում է ենթադրենք միմիայն դիտավորությամբ, այս մեկը ուղղակի, այլ մեկը ազգուշությամբ եւ այլ։ Ուզում եմ այդ խնդրին այս վարույթի շրջանակներում անդրադառնանք, բայց նաեւ ի վերջո որոշեք, թե սրանից հետո որ դեպքում մեղքի որ ձևն եք օգտագործելու միջնորդության մեջ։ Շնորհակալ եմ։ Հարց, թող պատասխանի խնդրեմ։ Չէ, ես հարց տվեցի, թե մեղքի որ մեկն է։ Հարգելի խորհուրդ, այս դեպքում միջնորդությամբ նաև անդրադարձ է կատարվել, նաև մեր գրվել է դատավորի մյուս խոսքը կապված նրա հետ, որ ստացվի որ միջամտում է դատավորի վարույթում քննվող գործին, ինչը թույլ է տալիս մեզ զգալ եմ եզրանալ, որ դատավորը գիտակցել է այդ հարցազրույցը տալու պահին, որ նա իրավունք չունի իր խոսքով որևէ կերպ միջամտել այլ դատավորի վարույթում քննվող գործին։ Դրա համար դիտավորության էլեմենտը մենք այս դեպքում դրել ենք միջնորդության հիմքում։ Արդյոք այլ դիրքորոշում կլինի դատավորի, արդյոք դատավորը կարող է բացատրությամբ այլ տեղեկատվություն տրամադրել, որը կազդեր, չի տրամադրել։ Հենց որ դիտավորության էլեմենտը մենք այս պարագայում իհարկե տեսնում ենք, ինչի մասին հիմնավորում միջնորդության տեքստում կա։ Իմ ասած ուրիշ բան է, ես չեմ ասում կոնկրետ դիտավորությամբ է կատարվել, թե կոպիտ ամփոփությամբ։ Ես ասում եմ դուք մեղքի երկու տեսակն էլ վկայակոչում եք միջնորդության մեջ։ Հիմա դուք որ տեսակն եք պնդում։ Ուղղակի դիտավորությունը։ Դիտավորություն եք պնդում։ Շատ լավ։ Շատ լավ, հերթու։ Արոն Քոչարյան։ Իհարկե որոշակի բացատրություններ հնչեցին, բայց այնուամենայնիվ հստակ այդ հանգամանքը չարձանագրվեց։ Ես կուզեի ներկայացնել, որտեղ հարցադրումներ համապատասխան եղան, թե ինչով է պայմանավորված այն, որ վարույթ իրականացնող մարմինը միջոցներ ձեռք չի առել, ասենք ստանալու հարցազրույցի ձայնագրությունը կամ այլ ձև, ուրեմն փորձել խմբագրության հետ ճշտել նշված հանգամանքները։ Իր հազարություններ իրականացնելիս այս դեպքում գազար մարմինը ունի որոշակի կաշկանդվածություն պայմանավորված կարգապահական վարույթի ինչպես այսի գաղտնիություն։ Երբ մենք պահանջում ենք խմբագրությունից կոնկրետ տեղեկատվություն, սա որոշակի նախորդ փորձով է պայմանավորված վարույթի գաղտնիության խախտման խնդիր ենք ունենում։ Տվյալ դեպքում իհարկե մենք այս հարցերին կանդրադառնանք, այն ինչ որ արգելի դատավոր Պարոն Գրիգորյանը ստեղ բարձրաձայնում է հարցերի տեսքով, Պարոն Գրիգորյանը զրկված չէր ներկայացնելու բացատրության շրջանակներում, ինչի արդյունքում միգուցե չեմ կարող ասել, միգուցե վարույթն ավարտվում էր այլ որոշում, բայց այդ իրավունքից չի օգտվել։ Հիմա Պարոն Գրիգորյանը ներկայացնում է, որ իրավունքի չիրացնելը մեկնաբանվում է ի վնաս իրեն, ոչ նման բան բացարձակ չկա, բայց սա այն հարցեր են, որոնք կարող են քննարկման առարկա դառնալ վարույթի ընթացքում։ Ինչև վարույթի գաղտնիությունը պարտադրում է լիազոր մարմին հարցումներ ուղարկելուց այնպիսի ձևով հարցումներ ուղարկել, որպեսզի չխախտվի դատավորի իրավունքը այդ վարույթի գաղտնիության մասին։ Ինչով էլ պայմանավորված, այս դեպքում չի ուղարկվել խմբագրական որևէ պահանջ։ Այլ բան, եկեք մի հատ տեսականորեն պատկերացնենք, հենց նույն Պարոն Գրիգորյանի պահանջը ուղղված լիազոր մարմնին, ինչպիսին կլիներ, եթե նման հարցում ուղարկելուց հետո նոր հոդված տպագրվեր զանգվածային լրատվության միջոցով։ Նաև ասում եմ, որ շատ դեպքերում Վարչական դատական խորհուրդը նաև ականատեսել է առանձին դատավորների նկատմամբ հարուցում է կարգապահական վարույթ, բարձրաձայնում են այդ մասին։ Այն պահին, երբ որ դատավորը բարձրաձայնեց, վարույթ իրականացնող մարմինը արդեն կաշկանդված չի այդ գործողությունները կատարելու, որովհետև գաղտնազերծումը տեղի է ունեցել դատավորի ակտիվ գործողությունների արդյունքում։ Սույն դեպքում Պարոն Գրիգորյանը ամեն դեպքում մեզ նման հայտնի չի բարձրաձայնել իր նկատմամբ կարգապահական վարույթ հարուցված տների մասին, եւ մենք այդ մասը դրել ենք կաշկանդված։ Շատ լավ, Պարոն Խաչատրյան, դուրս եկավ, անի, ոնել դուրս եկավ, շատ լավ։ Մենք ավարտեցինք, խնդրեմ Տիկին Սահակյան։ Հարգելի բարձրագույն դատական խորհուրդ, մենք որոշումից հասկանում ենք, որ
Պարոն Գրիգորյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու միջնորդության հիմքում ընկած փաստական հիմքը դա հայտարարություններ կատարելն է ըստ հարուցողի դեռևս քննության փուլում գտնվող գործի հետագա ընթացքի եւ դրա հնարավոր լուծման վերաբերյալ հայտարարություններ կատարելն է Իրավական հիմքը ընդհանրական կերպով նշված է, որ հայտարարություններ կատարելով դատավորի վարքագծի ընդհանուր կանոններ խախտելն է, որից հետո մասնավորեցվում է, որ դատավորի կողմից թույլ են տրվել առնվազն 69-րդ հոդվածի առաջին մասի առաջին, 4-րդ եւ 7-րդ կետերով նախատեսված վարքագծի ընդհանուր կանոնների խախտումներ, այսինքն հայտարարություն կատարելը մեկ առարկայի վերաբերյալ միաժամանակ հանգեցրել է 3 ինքնուրույն կանոնների խախտման։ Եվ երրորդ շատ կարևոր հանգամանքը, որ կանոնների խախտումը թույլ են տրվել դիտավորությամբ կոչվում է իդեալական համակցություն։ Այո, թույլ են տրվել դիտավորությամբ կամ առնվազն կոպիտ անփութությամբ։ Ընդ որում այստեղ դարձյալ որոշակիություն չկա, օրինակ 69-րդ հոդվածի առաջին մասի առաջին կետի խախտումը ինչ մեղքի ձև է ունեցել, 4-րդինը ինչ, 7-ինը ինչ, ընդհանուր կերպով ասում ենք դատավորի ընդհանուր կանոնների խախտումները թույլ են տրվել կամով, կամ դիտավորություն, կամ առնվազն կոպիտ անփութություն։ Ինչու է մատնանշվել դիտավորությունը կամ կոպիտ անփութությունը, որտեղ դատական օրենսգիրքը պատասխանատվության ենթարկելու համար պահանջում է այս երկու ձևը, բայց տեսության մեջ մենք ունենք նաև մեղքի այլ ձևեր, չենք բացառում, որ անգամ կոպիտ անփութություն չկա, անզգուշության այլ ձևեր են արկա եղել։ Հիմա դատական օրենսգրքի 148-րդ հոդվածի 4-րդ մասի համաձայն միջնորդությունը ներկայացնելու որոշման նկարագրական պատճառաբանական մասում վարույթ հարուցող մարմինը շարադրում է դատավորի կողմից կատարված կարգապահական խախտում հանդիսացող յուրաքանչյուր արարքը Այդ արարքը կատարված լինելը հիմնավորող տեղեկությունները եւ այդ արարքը կարգապահական խախտում որակելու հիմնավորումները։ Մենք կարծում ենք, որ այս կարգապահական վարույթի խախտման համար առհասարակ թե օբյեկտիվ եւ սուբյեկտիվ հիմքերը բացակայում են եւ 47A որոշման մեջ բացակայում է վերագրվող արարքների օբյեկտիվ կողմի նկարագրությունը, որպիսի պայմաններում վարույթ հարուցող սուբյեկտը չի կարողացել իր որոշման մեջ նկարագրել դատավորի կողմից կատարված ենթադրյալ կարգապահական խախտում հանդիսացող յուրաքանչյուր արարքը։ Այս պահանջը կատարվել է մասնակի, այն էլ միայն ենթադրյալ մեկ խախտման մասով դատարանում քննվող գործի վերաբերյալ հրապարակայնորեն կարծիք հայտնելը։ Ինչ վերաբերվում է վերագրվող մյուս երկու խախտումներին, դատական իշխանությանը վարկաբեկելը եւ մեկ այլ դատավորի կողմից արդարադատության իրականացմանը միջամտելը, որևէ կերպ շարադրված չէ, թե որ արարքն է, չկա կոնկրետացում եւ պարզ չէ ինչու՞մ է օրինակ դրսեւորվել արդարադատությանը միջամտելը կամ վարկաբեկելը։ Այս համատեքստում ունենք հետեւյալ նկատառումները. Նախ 69-րդ հոդվածի առաջին մասի առաջին կետը ինքնավար է եւ 69-րդ հոդվածի առաջին մասի 2-ից 16-րդ կետերով նախատեսված վարքագծի ընդհանուր կանոնների խախտումները ինքնին չեն հանգեցնում առաջին մասի կանոնի խախտման։ Օրինակ, եթե դատավորը իշա իրեն օգտագործում է դատավորի պաշտոնի հեղինակությունը, դատավորին կարող է վերագրվել բացառապես 69-րդ հոդվածի առաջին մասի 2-րդ կետով նախատեսված վարքագծի կանոնի խախտում, այլ ոչ թե համակցված նաև 69-րդ հոդվածի առաջին մասի առաջին կետի կանոնի խախտմամբ։ Այս կանոնի կիրառությունը վերաբերվում է վարքագծի այլ դրսևորումներին, որովհետև դատական օրենսգիրքը չի կարող դետալային կանխատեսել բոլոր վարքագծերը եւ այլ դրսևորումները, որոնք ուղղակիորեն թվարկված չեն, սակայն իրենց բնույթով կվարկաբեկեն դատական իշխանությանը, կնվազեցնեն անկախությունը կամ անաչառությունը, կորակվեն հենց առաջին կետով։ Օրինակները բազմազան են, օրինակ եթե հայտարարեր պարոն Գրիգորյանը, որ Հայաստանում որևէ անկախ դատավոր չկա, մենք միգուցե քննարկենք այս հոդվածի կիրառումը։ Երկրորդը վերագրվել է արդարադատության իրականացմանը միջամտելու կանոնի խախտում։ Այս նորմը ունի կոնկրետացման չափազանց բարձր աստիճան եւ այն նաեւ փոխկապակցված է օրենքի 69-րդ հոդվածի առաջին մասի 9-րդ կանոնի հետ, այն է
դատավորի գործունեությանը միջամտելու վերաբերյալ անհապաղ բարձրագույն դատական խորհրդին հայտնելը։ Այս տեսանկյունից չկա արձանագրված որևէ փաստ, որ դատավոր Աննա Դանիբեկյանը հարցազրույցը գնահատել է որպես իր կողմից իրականացվող արդարադատությանը միջամտություն եւ այս կապակցությամբ դիմել է բարձրագույն դատական խորհրդին։ Ուստի, եթե Դավիթ Գրիգորյանին վերագրվում է Աննա Դանիբեկյանի կողմից իրականացվող արդարադատությանը միջամտելու խախտում, իսկ այդ միջամտության մասին Տիկին Դանիբեկյանը ձեզ չի հայտնել, ապա սույն վարույթ նախաձեռնողը առնվազն նույն ապացույցների շրջանակում պետք է վարույթ հարուցեր Դանիբեկյանի նկատմամբ։ Եվ ըստ էության, եթե խորհուրդը հաստատի նաև այդ արարքը, հետաքրքրական է, թե ինչպիսի մոտեցում է ունենալու նախաձեռնողը։ Մյուս կողմից հարցազրույց տալը երբևէ չի կարող դիտարկվել որպես միջամտություն արդարադատության իրականացմանը, քանի որ այս դեպքում անհրաժեշտ է անմիջական կամ միջնորդավորված շփում դատավորի հետ նրան նկատմամբ ներազդելու նպատակով։ Եթե կոնտակտը չկա եւ ներազդելու նպատակը չկա, անհասկանալի է, թե ինչու տեսական հարցերի վերաբերյալ հայտարարություններ կատարելը մեկնաբանվում է որպես արդարադատության իրականացմանը միջամտություն։ Ինչ վերաբերվում է բուն կարծիք արտահայտելու կանոնի խախտմանը, ապա այստեղ եւս փաստեր չկան։ Նախ վարույթ հարուցած սուբյեկտը չի կարողացել նշել, թե մեջբերված հարցազրույցի որ արտահայտությունն է կարծիք կոնկրետ գործի վերաբերյալ, փաստական հիմքը հայտարարություններ կատարելն է ընդհանրական, եւ մենք չունենք օրենքի 69-րդ հոդվածում թվարկված կանոն, որը ինքնին արգելում է դատավորի կողմից հայտարարություններ կատարելը, եւ այստեղ շատ կենսական է դառնում հայտարարությունների առարկան։ Եվ Դավիթ Գրիգորյանը ըստ էության հարցազրույցի ընթացքում կատարել է մի շարք հայտարարություններ, դրանց ճնշող մեծամասնությունը փաստերի շուրջ դատողություններ են։ Օրինակ, նշված է, որ Միեդը եւ Վենետիկի հանձնաժողովը իրենց եզրակացություններում նշել էին, որ 300.1 հոդվածը որոշակիության հետ կապված խնդիր ունի, կամ պարոն Գրիգորյանը հայտարարել է. Ես համոզված էի, որ ՍԴ-ն կայացնելու է օբյեկտիվ դատական ակտ։ Հասկանալի է, որ նշված եւ չհիշատակված բազմաթիվ այլ հայտարարությունները չեն կարող գնահատվել որպես գործի վերաբերյալ հրապարակային կարծիք հայտնել, եւ մենք կարծում ենք, որ 7-րդ կետի խախտում կարող է վերագրվել միայն որևէ դատարանում քննվող կամ ակնկալվող գործի որոշակի հարցերի վերաբերյալ կոնկրետացված կարծիք հայտնելու դեպքում։ Արտահայտված կարծիքի լոկ ասոցացումը որևէ գործի հետ դեռևս բավարար չէ 7-րդ կետի խախտումը հաստատելու համար։ Այլապես մենք ունենանք շատ աբսուրդ իրավիճակներ, օրինակ, եթե դատավորին լրագրողը հարց տա, թե կոնկրետ գործի վերաբերյալ ինչ տեսակետ ունի եւ դատավորը պատասխանի, որ չի կարող կարծիք հայտնել, կամ ավելորդ է համարում կոնկրետ գործ քննարկելը, դա եւս կարող է գնահատվել հրապարակային կարծիք դատարանում քննվող գործի վերաբերյալ, ինչը ամբողջովին իմաստազրկում է դատավորի խոսքի ազատության իրավունքը։ Այս տեսանկյունից հիշատակվել են բանգալորյան սկզբունքները, բայց բանգալորյան սկզբունքները ոչ թե արգելում են դատավորին կարծիք արտահայտել, այլ կարծիք ընթացող կամ ակնկալվող գործի այն հարցերի վերաբերյալ, որոնք կարող են ազդել գործի ելքի վրա կամ կարող են խաթարել արդար դատաքննության իրավունքը։ Եթե դատավորը տեսակետ արտահայտել, որ մեկ փաստաբանի ներկայությամբ էլ բավարար է պաշտպանության իրականացումը, այո, նման տեսակետը ընթացող գործի արդար դատաքննության իրավունքի վրա ազդում է եւ սահմանափակված է։ Եթե ազդեցությունը ելքի եւ արդար դատաքննության իրավունքի նկատմամբ չկա, այս պարագայում դատավորները լիարժեքորեն օգտվում են խոսքի ազատության իրավունքից։ Հաջորդը, Դավիթ Գրիգորյանը հարցազրույցի ընթացքում ոչ թե գործի վերաբերյալ կարծիք է արտահայտել, այլ գործին առնչվող հանրաճանաչ փաստի է անդրադարձել։ Ըստ էության, երբ հոդվածը ճանաչվել է հակասահմանադրական, մեղադրանք գոյություն չունի։ Նման արտահայտություն է կատարվել, որը հենց փաստի արձանագրում է։ Եվ Դավիթ Գրիգորյանը խոսել է ՍԴ որոշման հետևանքների մասին, որը որևէ մեկը չի վիճարկում, եւ արձանագրել է շատ պարզ մի փաստ, որ եթե նորմը ճանաչվել է հակասահմանադրական, ուստի այն գոյություն չունի։ Իսկ այն, որ նորմը գնահատվել է հակասահմանադրական, այս տեսակետը ոչ թե նորարարություն էր, այլ արդեն ամրագրված էր ՍԴ որոշման մեջ։
Եվ երրորդը, մենք կարծում ենք, որ հանրահայտ իրավական սկզբունքների պարզ եւ ողջամիտ վերարտադրությունը անգամ հրապարակայինորեն չի կարող որակվել քննվող գործի վերաբերյալ հրապարակային կարծիք, քանի որ դրանք գիտականորեն հաստատված չժխտված դատողություններ են, որոնք տեսակետի սուբյեկտիվության հնարավորություն չեն տալիս։ Դրանք չեն կարող նաև կարծիք դիտարկվել այն պարզ պատճառով, որ օբյեկտիվորեն արտահայտում են համընդհանուր իրավական գաղափարներ։ Այս դեպքում Դավիթ Գրիգորյանը խոսել է նման մի գաղափարի մասին, խոսքը nullum crimen nulla poena sin lege սկզբունքի մասին է, այն է, չկա հանցագործություն, որը նախատեսված չէ օրենքով։ Այն չի կարող որակվել կարծիք այն պարզ պատճառով, որ գոյության իրավունք չունի հակառակ թեզը, կա հանցագործություն, որը նախատեսված չէ քրեական օրենսգրքով։ Այսինքն համընդհանուր իրավական սկզբունքների հրապարակային մեկնաբանությունը, որը կարող է առնչվել երկրի դատարաններում ընթացող յուրաքանչյուր գործի նկատմամբ, որևէ կերպ չի կարող մեկնաբանվել կարծիք գործի վերաբերյալ, որը կարող է ազդել ելքին։ Եվ վերջինը, որ վարույթ հարուցող սուբյեկտը իսկապես չի կարողացել հիմնավորել նաև մեղքի ձևը, 142 հոդվածի 4-րդ եւ 5-րդ մասերը հստակ սահմանում են, թե երբ է արարքը դիտավորությամբ կամ կոպիտ անփութությամբ կատարված, բայց ինչն է մեզ համար կարևոր, որ որոշման մեջ մենք մեղքի վերաբերյալ 3 հատվածներում ենք մտքեր հանդիպում։ Առաջինը դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ միջնորդությամբ հաստական հիմքերը հատվածն է, որտեղ բառացիորեն նշված է. դատավորի կողմից դատավորի վարքագծի ընդհանուր կանոնները խախտելը տեղի է ունեցել դիտավորությամբ կամ կոպիտ անփութությամբ։ Այնուհետև որոշման 7-րդ էջում նշված է. դատավորի կողմից վարքագծի կանոնների նկարագրված խախտումները կատարվել են առնվազն կոպիտ անփութությամբ, իսկ ամփոփիչ մտքում դարձյալ հետևություն է արվում. դատավորի կողմից նկարագրված կարգապահական խախտումները, վարքագծի նորմերի խախտումները կատարվել են դիտավորությամբ եւ արդարադատություն իրականացնող սուբյեկտի կողմից իր արարքների ոչ իրավաչափ բնույթը գիտակցելով կամ առնվազն կոպիտ անփութությամբ։ Մենք այստեղ նաև հանդիպեցինք կարծես թե դիտավորության մասին պնդումներին, բոլոր դեպքերում այս դատողությունները վկայում են ոչ միայն վարույթ հարուցող սուբյեկտի տեսակետների իրարամերժության մասին, բայց նաև մեղքի ձևի վերաբերյալ չկողմնորոշվածության վերաբերյալ, ինչը նշանակում է, որ մեղքը հիմնավոր չէ, չկա մեկ, չկա պատասխանատվություն։ Եթե մի քիչ պատկերավոր օրինակ բերեմ, դա նույնն է, որ դատախազը դատարանում մեղադրանք պաշտպանելիս նշի, որ անձի կյանքից զրկել են կամ անզգուշությամբ, կամ դիտավորությամբ։ Եվ այստեղ նաև կարևոր է, որ 3 առանձին կանոնի խախտում է վերագրվում եւ կողմը պետք է կարողանար յուրաքանչյուր արարքի հետ կապված մատնանշել մեղքի ձևը եւ նշեմ, որ որոշ արարքների համար բացառապես պարտադիր է դիտավորությունը, օրինակ մենք չենք պատկերացնում կոպիտ անզգուշությամբ արդարադատության իրականացնելը միջամտել, ինչպես որ պատկերացնում է վարույթ հարուցող կողմը։ Մենք ունենք մեղքի դեֆիցիտ, սա հիմնավորում է մեղքի բացակայությունը եւ կարծում ենք օբյեկտիվ եւ սուբյեկտիվ տարերի բացակայության պարագայում միջնորդությունը ենթակա է մերժման։ Մենք իհարկե ունենք նաեւ այլ փաստարկներ, որին կանդրադառնա իմ գործընկերը։ Հիմա դեֆիցիտա մեղքը տվյալ պարագայում թե բացակայում է, դեֆիցիտը պակաս է, քանի որ ունեն չկողմնորոշվածություն եւ տեղեկատվության ու ապացույցի դեֆիցիտ, ուրեմն մեղքը բացակայում է։ Շնորհակալություն։ Մենք հարցեր ունենք Տիկին Սահակյանին։ Չէ, հերթով հարցեր տանք, հետո սա կշփոթենք։ Կարող է պատասխանի մեր հարցերը։ Հա, կարող է պատասխանել։ Նստեք, խնդրեմ։ Շնորհակալություն հարգելի բարձրագույն դատական խորհուրդ։ Ես իհարկե միանում եմ իմ գործընկերոջը ներկայացված մի դիրքորոշմանը։ Գտնում ենք, որ դատավոր Դավիթ Գրիգորյանի կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ արտադրության նախարարի պարտականությունները կատարող Քրիստինե Գրիգորյանի միջնորդությունը անհիմն է ենթակա է մերժման հետևյալ պատճառաբանությամբ։ Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիրք սահմանադրական օրենքի 142 հոդվածի առաջին մասի համաձայն դատավորի կարգապահական պատասխանատվության ենթարկելու հիմքերն են։ Իհարկե ժամանակի սխալության պատճառով նաև չեմ մեջբերի իրավական նորմերի տեքստերը, ընդհանրապես հղում կատարեմ դրանց։
հաստատապես 142 հոդվածի վրա ենք հղում կատարում եւ նաեւ նույն հոդվածի երկրորդ մասի վրա։ Նաեւ հղում են կատարում 142 հոդվածի 10-րդ մասի վրա, 4-րդ եւ 5-րդ մասերի վրա։ Վերոգրյալ իրավանորմերի համակարգային վերլուծությանը ԲՏԽ-ն անդրադարձել է իր 2021 թվականի հունիսի 7-ի թիվ ԲՏԽ 29-11 որոշմամբ արտահայտել է իրավական դիրքորոշումներ, մասնավորապես դատավորի կարգապահական պատասխանատվության ենթարկելու պահանջը ունի ոչ միայն ձևական, այլև նյութական բաղադրիչ։ Դատավորի կարգապահական պատասխանատվության ենթարկելու պահանջի նյութական բաղադրիչը պայմանավորված է խախտման կարևորության աստիճանով։ Դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու պահանջի նյութական բաղադրիչը խախտման կարևորության աստիճանը որպես հետևանք պետք է կասկածի տակ դնի դատավորի համապատասխանություն իր կարգավիճակին եւ հեղինակազրկի դատական իշխանությունը եւ 4. Դատավորի կարգապահական պատասխանատվության հիմք կարող է լինել բացառապես նրա մեղավոր վարքագիծը։ Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիր սահմանադրական օրենքով սահմանված բարձրագույն դատական խորհրդի համապատասխան լիազորությունների շրջանակներում յուրաքանչյուր դեպքում արարքը կարգապահական խախտում որակելու եւ հետեւաբար համապատասխան պատասխանատվության միջոց կիրառելու համար բարձրագույն դատական խորհուրդը պետք է գնահատի արարքի համապատասխանությունը Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիր սահմանադրական օրենքով սահմանված դատավորի վարքագծի ընդհանուր կանոններին կամ դատավորի վարքագծի կանոններին ի պաշտոնի գործելիս բացահայտելով իրավանորմներում առկա ոչ որոշակի ձևակերպումների իրավական բովանդակությունը։ Տվյալ դեպքում հաշվի առնելով դատավորի անկախության սահմանադրական եւ միջազգային իրավական պահանջները եւ այդ համատեքստում դատավորի կողմից կատարված իրավունքի խախտման ու դրանով պայմանավորված կարգապահական պատասխանատվության ենթարկելու իրավական հիմքի առկայությունը կամ բացակայությունը գնահատելու համար որոշիչ նշանակություն է ձեռք բերում նրա կողմից կատարված իրավունքի խախտման կարևորության աստիճանը։ Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիր սահմանադրական օրենքի վերը մեջբերված դրույթներից բխում է, որ խորհուրդը նախևառաջ պետք է պարզի կարգապահական խախտման օբյեկտիվ եւ սուբյեկտիվ կողմերը, այն է կարգապահական խախտման դեպքը կամ փաստը եւ ապա դատավորի սուբյեկտիվ վերաբերմունքը այդ փաստի նկատմամբ, թե արդյոք թույլ տրված արարքի ոչ իրավաչափ լինելը դատավորի համար եղել է գիտակցված դիտավորություն կամ չգիտակցված, տվյալ իրադրության համար եղել է գիտակցված դիտավորություն, արարքի ոչ իրավաչափ բնույթը գիտակցելու ակնհայտ կարողություն եւ պարտավորություն ունենալու պայմանով արտադրության նախարարի պաշտոնակատարի պարտականությունները կատարող Քրիստինե Գրիգորյանի թիվ 47A որոշման ուսումնասիրությունից կարելի է հանգել հետևության։ Դատավոր Դավիթ Գրիգորյանի կարգապահական պատասխանատվության ենթարկելու միջնորդության հիմքում լիազոր մարմինը դրել է խախտման օբյեկտիվ կողմը կազմող հետևյալ գործողությունները։ Մասնավորապես հողում է կատարվել, ինչպես նաև միջնորդության մեջ է նշվել, 2021 թվականի մարտի 30-ին Արտդելվի լրատվական կայքում հրապարակված մեղադրանք այլևս գոյություն չունի այս պայմաններում մեղադրանքի փոփոխման մասին խոսեն ավելորդ է Դավիթ Գրիգորյան վերտագության հոդվածը, որում տեղ են գտել համապատասխան հոդվածում մեջ բերված ձևակերպումները ըստ բովանդակության, որը բազմիցս արդեն հրապարակվել են թե միջնորդությունում, թե նաև ուղղակի խոսքում։ Հետևաբար ես այն չեմ մեջբերի կրկին։ Ըստ լիազորված մարմնի վերոգրյալ փաստական հանգամանքներից հետևում է, որ արկային բավարար հիմքեր, որպեսզի հիմնավորվի դատավորի կողմից կարգապահական խախտումների հանգեցնող հետևյալ գործողությունների կատարումը։ Առաջին, դատավորի կողմից Երևան քաղաքի Աղաջինացյանի ընդհանրության դատարանի մեկ այլ դատավորի վարույթում գտնվող եւ դեռևս քննության փուլում գտնվող գործի հետագա ընթացքի եւ դրա հնարավոր լուծման վերաբերյալ հայտարարություններ կատարելը խախտել է դատավորի վարքագծի ընդհանուր կանոնները։ Երկրորդ, դատավորի կողմից դատավորի վարքագծի ընդհանուր կանոնները խախտելը տեղի է ունեցել դիտավորությամբ կամ կոպիտ անփութությամբ։ Մի բան ընդունենք, թե դատավոր Գրիգորյանի վերը նկարագրված գործողությունները խախտել են դատավորի վարքագծի ընդհանուր կանոններ եւ փորձենք ամբողջությամբ վերցանել հրապարակված տեքստի բովանդակային առումով ու փաստերի հետ համադրման վերլուծել այն։ Այսպես, ըստ լիազորված մարմնի վարկածի դատավոր Գրիգորյանը դատական օրենսգրքի 142 հոդվածի առաջին մասի երկրորդ կետի եւ 69-րդ հոդվածի առաջին մասի առաջին, 4-րդ եւ 7-րդ կետերի ուժով պարտավոր լինելով պետք է զերծ մնա ներքննշյալ գործողություններից։ Հրապարակային կարծիք է հայտնել դատարանում քննվող կամ ակնկալվող գործի վերաբերյալ, որպեսզի գործողությունները դրսևորել են նաեւ դատական իշխանությունը վարկաբեկող, ինչպես նաեւ դատական իշխանության անկախության եւ անարչարության վերաբերյալ հանրության վստահությունը նվազեցնող վարկագիծ եւ միջամտել է դա դատավորի կողմից արտադրության իրականացմանը։ Միջնորդության բովանդակային վերլուծության արդյունքներով
կարող են եզրակացնել, որ դատավոր Գրիգորյանը օբյեկտիվ կողմից կատարել է մեկ գործողություն, այն է էլեկտրոնային լրատվամիջոցի ներկայացուցիչին հրապարակայնորեն կարծիք է հայտնել այն դատանուն քննվող գործով ենթադրաբար խախտված գլխավոր կանոն, որով թույլ է տրվել վարքագծի ևս երկու ընդհանուր կանոնների ացանցյալ կանոնների միաժամանակյա խախտում։ Քանի որ վերջին երկու ացանցյալ կանոնների խախտումների վերաբերյալ լիազորված մարմնի դատողությունը խիստ վերացական եւ ծայրահեղ գնահատողական են, ցանկանում եմ առաջին հետին անդրադառնալ դրանց կենսունակությունն ապահովող առերևույթ առարկայական դատական օրենսգրքի 69-րդ հոդվածի առաջին մասի 7-րդ կետով նախատեսված վարքագծի ընդհանուր կանոնի խախտմանը, որով դատավորի կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարց բարձրացնելու համար այն պետք է լինի կարևորություն ներկայացնող, չպետք է լինի նվազ կարևոր, այլ կերպ խախտումը պետք է կասկածի տակ դնի տվյալ դատավորի համապատասխանությունը դատավորի կարգավիճակին եւ միաժամանակ իր էությամբ հեղինակազրկի դատական իշխանությունը։ Այսպես, միջնորդության խախտումների փաստական հանգամանքների նկարագրության մեջ որևէ նշում չկա այն հանգամանքին, թե ինչու է լրագրողը քրեական օրենսգրքի 301 հոդվածի հակասահմանադրական ճանաչվելու հարցով դիմել հատկապես դատավոր Դավիթ Գրիգորյանին, թեև հայտնի հրապարակման մեջ դրա մասին հստակ նշումներ առկա էին։ Միջնորդության մեջ ըստ էության նշված է նաև թե դատավորը որ դատավորի վարույթում քննվող կամ ակնկալվող գործի վերաբերել է հրապարակային կարծիք հայտնել, մինչդեռ վերոնշյալ փաստական տվյալները ունեն էական նշանակություն։ Այսպես, 2019 թվականի մայիսի 20-ին դատավոր Դավիթ Գրիգորյանը կասեցել է Ռոբերտ Քոչարյանի եւ մյուսների վերաբերյալ իր վարույթում քննվող քրեական գործի վարույթը եւ դիմել համանդրական դատարան քրեական օրենսգրքի 301 հոդվածով, ինչպես նաեւ այդ հոդվածների հակասահմանադրականությունը բարձելու հարցով, որին նույն օրը հետևել էր վարչապետի հայտնի կոչով եւ բացակույն դատական խորհրդի անդամների լուրջ թողտվությամբ, խորհրդի առաջին նախագահի եւ որոշ անդամների պաշտոնաթողությամբ ուղեկցված եւ ինչ օրս պատշաճ արձագանքի չարժանացած բոլոր դատարաններն արգելափակելու, շրջափակելու ոչ իրավաչափ գործողությունը։ Դրանից ընդամենը 2 օր անց դատավոր Գրիգորյանի նկատմամբ նախաձեռնվել էր հեռախոսային խոսակցությունների վերահսկում օպերատիվ հետախուզական միջոցառման իրականացումը, որով զուգորդվել էր նրա նկատմամբ այլ գործով քրեական օրենսգրքի 314 հոդվածի քրեական հետապնդման հարուցումը, ինչն ի վերջո հանգեցրեց բարձրագույն դատական խորհրդի նորացված կազմով Դավիթ Գրիգորյանի որպես մեղադիան ներգրավելուն համաձայնություն տալուն եւ արդեն օրենքի ուժով նրա լիազորությունները կասեցնելուն։ Լիազորությունների կասեցման հանգամանքով պայմանավորված դատավոր Գրիգորյանի վարույթի բոլոր գործերը, այդ թվում հանրային մեծ հետաքրքրություն ներկայացնող վերոնշյալ քրեական գործը վերաբաշխվել էին։ Վերջինս մակագրվել էր գործը ներկայումս քննող Տիկին Տանիբեկյանին։ Ավելին, մեղադրողների վերաքննիչ բողոքների հիման վրա ոչ միայն բեկանվել էր ՍԴ դիմելու հիմքով գործի վարույթը կասեցնելու մասին դատավոր Գրիգորյանի որոշումը, այլև վերաքննիչ դատարանի որոշմամբ արձանագրվել էր, որ առաջին ատյանի դատարանը իրավասու չէր դիմել ՍԴ, ինչը իր հերթին վճռաբեկ դատարանի որոշմամբ բեկանվեց, բայց միայն տևական ժամանակ անց։ Միջնորդության մեջ որևէ վերլուծություն չկա քննարկող հրապարակմանը նախորդած եւ հաջորդած իրադարձություններին, թեև դրա համար լիազորված մարմնին օրենքով տրված է առավել քան բավարար ժամկետ։ Մինչդեռ դրանք եւս էական նշանակություն ունեն վարքագծի ընդհանուր կանոնի խախտման առկայությունն ու դրա կարեւորության աստիճանը բարձելու եւ հիմնավորված հետեւությունների հանգելու համար։ Մասնավորապես, քրեական օրենսգրքի 301 հոդվածի հակասահմանադրական լինելու մասին սահմանադրական դատարանի որոշումը պաշտոնապես հրապարակվել էր 2021 թվականի մարտի 26-ին։ Պաշտպանական կողմի միջնորդությունները այդ հիմնավորմամբ Ամբաստանյանի, Քոչարյանի եւ այլոց նկատմամբ քրեական օրենսգրքի 301 հոդվածով հարուցված քրեական հետապնդումները դադարեցնելու վերաբերյալ առաջին ատյանի դատարանի գրասենյակ էին մուտքագրվել 2021 թվականի մարտի 29-ին, իսկ այդ գործով նույն թվականի մարտի 30-ին նշանակված հերթական դատական նիստը չէր կայացել մեղադրողների այդ նիստին չներկայանալու հիմքով։ Մինչդեռ տվյալ գործի վերաբերյալ Գրիգորյանի կարծիքը հրապարակվել է 2021 թվականի մարտի 30-ին եւ միայն 3 օր անց ապրիլի 2-ին կայացած դատական նիստի ընթացքում են մեղադրողները հանդես եկել դատավոր Դանիբեկյանին ուղղված միջնորդությամբ մեղադրանքի փոփոխման հնարավորության վերաբերյալ եւ քրեական դատավարության օրենսգրքի 309.1 հոդվածի որոշակի կարգավորման սահմանադրականությունը բազելու նպատակով ՍԴ դիմելու մասին։ Պարոն Մելիքյան, մեր վարույթի հետ կոնկրետ կապ ունի այդ ձեր վկայակոչումները 301-ի հետ կապված այդ դատական պրոցեսի ընթացքը եւ այլն։
Հարգելի նախագահ, ես նշեմ, Դրա որ իմաստը դուք եթե կապում եք, խնդրեմ։ մեր դիրքորոշման մատնանշեցինք, որ նախարարի ներկայացված միջնորդությունը անորոշ է եւ որոշակիության տեսանկյունից նա պարտավոր էր որոշակի իրադարձություններ վերլուծել կապված տվյալ հրապարակման հետ, որպեսզի կարողանար օբյեկտիվ դիրքորոշում ձևավորել, թե արդյոք դատավոր Գրիգորյանը իր այդ կողմից արտահայտված ձևակերպումները վերաբերելի են Դանիբեկյանի վարույթում քննվող քրեական գործին եւ առհասարակ նա արդյոք այլ դատավորի գործի քննությանը միջամտող որևէ ձևակերպումներ արտահայտել թե ոչ։ Մեր վերլուծությունները վերաբերում են այն հանգամանքին, որ դատավոր Գրիգորյանի կողմից արված մեղադրանքի փոփոխման հնարավորության հանցագործություն կա թե ոչ, եւ հանցագործություն չլինելու պայմաններում առհասարակ կարող է մեղադրանք գոյություն ունենալ, իր կողմից արված տեսական վերլուծությունները եւ դրանք լրագրողին ներկայացնելը որևէ կերպ չեն վերաբերվել Դանիբեկյանի վարույթում քննվող քրեական գործին։ Շատ լավ, այդ դրա մասին ասեմ։ Ես դրան եմ հենց վերաբերում։ Մեր ներկայացած 301 մեր ներկայացած այս գործի շարժը, հարգելի դատարան, հենց վերաբերում է նրան, որ իհարկե մենք շարունակությամբ իհարկե ներկայացնում ենք նաեւ այն հանգամանքը, որ պարոն Գրիգորյանը չէր կարող ուշակ լինել, որ մարտի 30-ի լրագրողի հարցին պատասխանելիս եւ առհասարակ այդ օրը նույնիսկ դատարանի կազմին տեղեկացված չլինելով, որ մեղադրող կողմը մեղադրանքի փոփոխության հետ կապված միջնորդություն է ներկայացնելու, նույնը նաեւ հանրությունը դրանից անդերյակ է եղել, դատավոր Գրիգորյանը չի կարող ուշակ լինել, որ կարող է նման միջնորդություն ներկայացվել եւ այդ գործով ինքը արտահայտել որոշակի դիրքորոշում։ Այն դիրքորոշումը, որ պարոն Գրիգորյանը արտահայտել է տվյալ գործի շրջանակում, ներողություն եմ խնդրում, լրագրողի հետ զրույցի ընթացքում, դա եղել է բացառապես տեսական վերլուծություն։ Ես իհարկե, որպեսզի ավելի առարկայական մոտիկանամ հարցին, դա սահմանադրական դատարանի որոշման վրա եղել է բացառապես հղում։ Սահմանադրական դատարանը տվյալ հոդվածը ճանաչել է հակասահմանադրական, դրանով ապա քրեականացվել է այդ հոդվածը եւ դրանով իսկ արդեն իսկ փաստվել է, որ չկա նման հանցագործություն առհասարակ եւ դրանով նույնիսկ իրավաբանական կուրսի առաջին կուրսի ուսանողին էլ իմ կարծիքով պետք է որ ակնհայտ դառնար, որ չկա հանցագործություն, չի կարող լինել առհասարակ մեղադրանք։ Հետևաբար, երբ որ լրագրողը հարց է ուղղել տեսական տեսանկյունից, եթե չկա հանցագործություն, պարոն Գրիգորյան, այդ ամբողջ խնդիրը նրանում էր, հարգելի խորհուրդ, որ մենք ինչի համար ենք ուշադրություն ձեր հրավիրում, որ ձայնագրության ամբողջական տեքստը չի պահանջվել լրագրողից, չի պահանջվել ամենակարևոր փաստական հանգամանքն է, թե ինչ հարցադրումներ են ուղղվել դատավոր Գրիգորյանին։ Այդ յուրաքանչյուր հարցադրման մեջ արդյոք եղել է որևէ հղում, եղել է օբյեկտիվ դիտորդի մոտ պատկերացում, որ դա կարող էր վերաբերվել Դանիբեկյանի մոտ քննվող գործին։ Այս է իր ամենակարևորը։ Այդ դատավորը արտահայտել էր որոշակի դիրքորոշումներ, որոնք բացառապես բխել են սահմանադրական դատարանի որոշմամբ արտահայտված հակասահմանադրական ճանաչված հոդվածին եւ այդ հոդվածից զատ առհասարակ քրեական դատավարությունում, քրեական իրավունքում եւ իրավական հարթությունում արդյոք եթե չկա հանցագործություն, կարող է լինել մեղադրանք։ Եթե կա մեղադրանք, որը փաստական կողմում դրված հանցագործության վերաբերյալ արդեն իսկ կա սահմանադրական դատարանի որոշում եւ ընդհանրապես դա ճանաչվել է, ապա քրեականացվել է, արդյոք այդ մեղադրանքը կարող է գոյություն ունենալ։ Ընդհանրապես Դավիթ Գրիգորյան արտահայտել է իր կարծիքը, որը բխել է բացառապես սահմանադրական դատարանի որոշումից, եւ եթե չկա հանցագործություն, նաեւ չկա մեղադրանք, հետեւաբար նաեւ մեղադրանքի փոփոխման անհնարինություն։ Այսինքն տվյալ պարագայինը նաեւ չէր կարող կանխագուշակել, որ հետագայում Դանիբեկյանի վարույթում քննվող քրեական գործով կամ առհասարակ այլ գործերով ինչ շարժ կարող է տեղի ունենալ։ Սա է մեր դիրքորոշումը, հարգելի խորհուրդ։ Ես իհարկե որոշակի վերլուծություններ կատարել նաև սահմանադրական դատարանի որոշման վրա եւ մենք խնդրում ենք որպեսզի Արտադրության նախարարի ներկայացած միջնորդությունը մերժել այն բացառապես անհիմն է եւ նաև որոշակի առումով հիմնված է անգործության վրա, ինչի համար ենք դա մատնանշում, քանի որ ինքնից հարգելի մեր գործընկերները ներկայացնում են, որ
երբ որ կարգապահական վարույթ է հարուցվել եւ դրա շրջանակում նրանք որոշակի գործողություն են կատարում օբյեկտիվ իրականությունը բարձրելու, դա գաղտնիությամբ է պայմանավորված։ Այդ ինչի լրագրողին չեն դիմել բարձեն ձայնագրությունը, ձայնագրության ուղղակի տեքստը, դրա համապատասխանությունը կայքում հրապարակված բովանդակությանը եւ այլն, այստեղ շատ զավեշտալի է այս նրանց անգործությունը, ինչի համար, որովհետեւ երբ որ նրանք արդեն հայտարարում են, ներկայացնում են միջնորդություն բարձրագույն դատական խորհրդին, դա դառնում է արդեն հրապարակային եւ արդյոք նույնիսկ այդ միջնորդության ներկայացմամբ դատավորի հեղինակությանը չեն վնասում։ Արդյոք դրանով նույնիսկ այս դատավորի անկախությանը չեն վնասում։ Այս սա է խնդիրը։ Էական չի դատարան այսօր խորհուրդը ինչ որոշում կայացնի, բայց նույնիսկ դրական կամ բացասական որոշման դեպքում արդեն իսկ միջ այդ կատարված անգործությունը հանգեցել է նաեւ տվյալ պարագայում պարոն Գրիգորյանի որպես այդպեսին դատավորի հեղինակության վնասմանը։ Սա է մեր խնդիրը եւ խնդրում ենք որպեսի ներկայացված միջնորդությունը մերժի հարգելի խորհուրդ։ Պարոն Գրիգորյան, դուք ել ունեք խոսք ասելու։ Այո, հարգելի նախագահ։ Խնդրեմ։ Նրանք չասեք էական չի, կբավարարենք, թե կմերժենք։ Խնդրեմ։ Ես կփորձեմ հնարավորինս հայտյուր եւ կոնկրետ որոշակի ներկայացնել 1-2 դիտարկում, չեմ կրկնվի, քանի որ ներկայացուցիչները արդեն մանրամասն ներկայացրեցին։ Բնականաբար ես համակարգիչ եմ ներկայացուցիչների կողմից ներկայացված հակափաստարկներին, հիմնավորումներին, պարզապես կանդրադառնամ այն դիտարկումներին նախաձեռնող մարմնի, որ ես հարցազրույց տալուց կարծիք եմ հայտնել կոնկրետ դատավորի վարույթում գտնվող քրեական գործով։ Ուրեմն ես պնդում եմ, որ կարծիք հայտնելը ես տարբերում եմ դատողություններ անելուց եւ իմ կողմից ցույց իրավական դատողություններ են կատարվել եւ իրավական վերլուծություններ են կատարվել տեսական հարցերի շուրջ եւ դրա վառապացույցը հանդիսանում է նրանում, որ երբ որ լրագրողը ինձ վերջին հարցն է տվել, որ այ հիմա ինչ պետք է անի Աննա Դանիբեկյանը, ես պատասխանեցի շատ կարճ եւ կոնկրետ հստակ, որ ես չեմ կարող կարծիք հայտնել, քանի որ դա կդիտվի իմ կողմից միջամտություն մեկ այլ դատավորի վարույթում կնվող քրեական գործով։ Հավաստիացնում եմ ձեզ, որ մինչ այդ կատարված բոլոր հարցադրումները իրենց բնույթով, իրենց բովանդակությամբ, որևէ կերպ թեկուզ անուղղակիորեն վերաբերելի չեն եղել եւ չեն կարող հնարավոր չի եղել մտածել, որ դրանք կարող է ուղղված լինեն կոնկրետ դատավորի վարույթում կնվող քրեական գործի։ Դրանք եղել են, նորից եմ կրկնում, իրավական, տեսական հարցերի շուրջ հարցադրումներ եւ իմ կողմից համապատասխան դատողություններ եւ վերլուծություններ են կատարվել եւ կարծում եմ, որ դատողությունը եւ կարծիքը կարելի է տարանջատել շատ հստակ, որովհետեւ դատողություն կատարելը մի բան է, իսկ կարծիք հայտնելը լրիվ մեկ այլ բան է, դրանք տարբեր հասկացություններ են։ Հնարավոր է, որ միանգամից կարծիք հայտնվի, ոչ թե դատողություն կատարվի, հնարավոր է նաեւ որ դատողություն կատարվի եւ կարծիք չհայտնվի եւ սա այդ դեպքերից է։ Եվ նախաձեռնող մարմինը փորձում է իմ կողմից կարծիք չհայտնելու միտումը չեզոքացնել վերջին հարցի պատասխանի առումով եւ հետեւյալ կերպ է դատողություններ կատարել, որ այդ դատավոր Գրիգորյանը հասկանալով, որ կարծիք հայտնելուց դերձ մնալու հետ կապված դիրքորոշում հայտնելուց առաջ իր հայտնած հայտարարությունները պարունակում են կարծիքի տարեր բաղադրիչներ, հայտնել է, որ կարծիք չունի հայտնելու Աննա Դանիբեկյանի վարույթում գտնվող գործով։ Բայց այստեղ մի հետաքրքիր հանգամանք կա, որ եթե ես այդքանը հասկացել եմ, որ կարծիք եմ հայտնել մինչ այդ, ինչու ես պետք է սպասեի, որ լրագրողը ինձ հարց տար, որ պատասխանեի։ Ես իմ նախաձեռնությամբ կասեի, որ հարգելի լրագրող, դա կարծիք չի, կամ խնդրում եմ ես իմ հայտարարությունը մի հրապարակեք, ես ցանկություն չունեմ, որ հրապարակեք։ Եվ սա եւս մեկ հիմնավորում է առ այն, որ ես իրականում առաջնահերթ հարցերին պատասխանելուց դա անցալել եմ, գիտակցել եմ, որպես տեսական հարցերի շուրջ տրված դատողություններ։ Ինչ վերաբերում է մեղադրանքի փոփոխության հետ կապված, մեկ այլ դատավորի գործի վարույթում միջամտել է այդ դիտարկմանը, ուրեմն 301 հոդվածի դիսպոզիցիան կարծում եմ կարիք չկա ամբողջապես ներկայացնելու, բոլորներ ծանոթ են, ես փորձեմ վերլուծել։
այդ հոդվածի բովանդակությունը, ուրեմն այդ հոդվածի բովանդակությունից ուղղակիորեն բխում է, որ առաջադրված մեղադրանքը լրացնելու կամ փոփոխելու կամ նոր մեղադրանք առաջադրելու մասին որոշումները կայացնելու բացարձակ լիազորությունը վերապահված է դատախազին, այսինքն մեղադրողը։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 103 հոդվածով նաև սահմանված է դատախազության լիազորությունները, որում նաև ներառված է մեղադրանքի պաշտպանությունը։ Այսինքն դատարանն այդ իրավական ընթացարկի շրջանակներում այդ առումով մեղադրանքը փոփոխելու կամ նոր մեղադրանք առաջադրելու որևէ որոշում կայացնելու իրավասության կամ լիազորության պաշտպան չէ։ Այլ կերպ մեղադողի կողմից նման միջնորդություն ներկայացնելը իմպերատիվ կերպով հիմք է դատական նիստը հետաձգելու համար։ Նման պայմաններում ներպետական օրենսդրությամբ դատարանին մեղադրողի միջնորդությունը կողմերի հետ քննարկելու եւ այն բավարարելու կամ մերժելու վերաբերյալ որոշում կայացնելու իրավասություն վերապահված չէ։ Հարկ է նշել նաեւ, որի տարբերություն նշված պայմանի դատավարության մասնակիցների մյուս դատական նիստերի ընթացքում բոլոր այլ բնույթի միջնորդություններն ըստ սահմանված կարգի լուծվում են դրանք կողմերի հետ քննարկելու, ապա արձանագրային կամ առանձին փաստաթղթային որոշում կայացնելու միջոցով։ Այս սա է տարբերությունը, օրենսդիրը Իսկ թվում է խորհրդի բոլոր անդամները այդ ընթացակարգերին քաշ տանում։ Չէ, ես պատճառաբանում եմ, թե ինչու չի կարող դիտվել նախ կարծիք, հետո եթե կարծիք դիտվի, հարգելի նախագահ, ինչու չի կարող այդ կարծիքը ազդել կայացվելիք որոշումների վրա, որովհետև նախաձեռնող մարմինը որպես միջամտություն հիմնավորել է, որ կարող է այդ կարծիքը, եթե դա կարծիք է, ազդել դատավորի կողմից այդ գործի ընթացքը լուծվող հետագա կայացվելիք որոշումների հիման վրա։ Հիմա ես էլ ասում եմ, որ օրենսդիրը տարանջատել է երկու տարբեր ուրեմն ռեժիմներ կա, այս դեպքում դատարանը որևէ լիազորության պաշտպան չի որոշում կայացնել, այսինքն պատճառահետևանքային կապը գոյություն չունի, եթե նույնիսկ դա կարծիք համարվի, պատճառահետևանքային կապը գոյություն չունի։ Եվ հատկանշական է, որ թիվ 47 որոշմամբ լիազոր մարմինը հաստատված է համարել, որ օրենքով նախատեսված դատավորի վարքագծի կանոնների հնարավոր խախտման համար հիմք հանդիսացած հայտարարության հատվածը վերաբերել է բացառապես մեղադրանքի վերավորակման ընթացակարգին։ Որոշման երկրորդ էջի 15-ից 23-րդ եւ 6-րդ էջի 28-ից 33-րդ պարբերությունը։ Միևնույն ժամանակ նախաձեռնող մարմինը ակնհայտ դուրս է եկել մեղադրանքի վերավորակման ընթացակարգի շրջանակում հայտարարությունը գնահատելուց եւ այն այլ հարթության վրա դիտարկելով արձանագրել է, թե իբր դրանում առկան դատավորի վարքագծի կանոնների խախտումներ։ Բացի այդ, հարկ է համարում նշել, որ հարցազրույցի ընթացքում իմ կողմից իրավական դատողություններ եւ վերլուծություններ են ներկայացվել բացառապես տեսական իրավական հարցերի վերաբերյալ քրեական իրավունքում հայտնի նուրում քրայմեն նուլա պոենա սիներ լեգե սկզբունքի հիման վրա չկա հանցանք չկա պատիժ առանց օրենքի, որն ամրագրված է նաեւ մարդու իրավունքների եւ հիմնարար ազատությունների պաշտպանության մասին կոնվենցիայի 7-րդ հոդվածի առաջին մասում։ Այլ կերպ տվյալ դեպքում ակնհայտ է, որ դատավորը տեսական իրավական հարցերի շուրջ դատողություններ եւ վերլուծություններ կատարելուց չէր կարող գիտակցել կամ չգիտակցելու դեպքում տվյալ իրադարձությունում ակնհայտորեն չէր կարող կամ պարտավոր չէր գիտակցել իր արարքի ոչ իրավաչափ լինելը։ Այս մասին է վկայում այն հանգամանքը, չեմ ուզում կրկնվել, չեմ շարունակի։ Այսպիսով կարծում եմ, որ վերջ շահադրված փաստարկումները բացառում են դատավորին վերագրվող ենթադրյալ վարքագծի կանոնների խախտումը, միևնույն ժամանակ, եթե նույնիսկ այս պայմաններում բարձրագույն դատական խորհուրդը արձանագրի, որ խախտման դեպքն օբյեկտիվորեն առկա է, ապա կարծում եմ, որ սուբյեկտիվ առումով դատավորը չի դրսևորել մեղավոր վարքագիծ Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիր Սահմանադրական օրենքի 142-րդ հոդվածի 4-րդ 10-րդ մասերի պահանջների տեսանկյունից։ Մասնավորապես նման եզրահանգումը պայմանավորված է այն հանգամանքով, որ հաշվի առնելով քրեական դատավարության օրենսգրքի 391 հոդվածի եւ մարդու իրավունքների եւ հիմնարար ազատությունների պաշտպանության մասին կոնվենցիայի 7-րդ հոդվածի առաջին մասի լույսի ներքո քննարկված տեսական իրավական հարցերի արդիվ ներկայացված իրավական դատողությունների եւ վերլուծությունների ոչ միատեսակ ընկալման արկայությունը, այսինքն նախաձեռնող մարմինը մի կերպ է ընկալում, բայց մենք մեր դիրքորոշումը այլ կերպ ենք ներկայացնում։ Տվյալ գործով չէր կարող արձանագրվել, որ դատավորը գիտակցել է կամ չգիտակցելու դեպքում տվյալ իրադարձությունում ակնհայտորեն կարող էր կամ պարտավոր էր գիտակցել իր արարքի ոչ իրավաչափ լինելը, ինչը պահանջում է Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիր Սահմանադրական օրենքի 142-րդ հոդվածի 4-րդ 10-րդ մասերով նախատեսված դրույթներով։
Նշվածի ուժով օբյեկտիվորեն խախտման դեպքի առկայության պայմաններում խախտում է ձեռք է բերում նվազ վտանգավորություն կամ կարևորություն։ Եթե դատավորի գործողություններին խորհուրդը դգտնի, որ օբյեկտիվորեն առկա է վարքագծի կանոնների խախտման դեպք, ապա միևնույն է Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիր սահմանադրական օրենքի 142 հոդվածի 10-րդ մասի համաձայն Լրիվ ձայնը կորավ։ դատավորը ենթակա չէ կարգապահական պատասխանատվության երևի տեխնիկան հոգնեց, պարոն Ջան։ Չէ, ձեր ձայնը կորավ, տեխնիկայինը չէ, տեխնիկան տեղում է։ Տեղում է, բայց երևի հոգնեց այդ եմ ասում։ Դուք եք հոգնել։ Ամեն ինչ են կարել։ Շարունակեք։ Շարունակեմ։ Իհարկե, բայց հնչեղ ձայնով։ Շատ լավ։ Ապա միևնույն է, ՀՀ դատական օրենսգիր սահմանադրական օրենքի 142-րդ հոդվածի 10-րդ մասի համաձայն դատավորը ենթակա չէ կարգապահական պատասխանատվության մեղքի բացակայության դեպքում։ Նույն հոդվածի 2-րդ մասի համաձայն արարքը չի համարվում կարգապահական խախտում, եթե այն թեև ձևականորեն պարունակում է սույն օրենսգրքով սահմանված դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հիմքերի հատկանիշներ, սակայն իր նվազ կարևորության պատճառով կասկածի տակ չի դնում տվյալ դատավորի համապատասխանությունը դատավորի կարգավիճակի եւ իր էությամբ չի կարող հեղինակազրկել դատական իշխանությանը։ Այսպիսով պետք է արձանագրել, որ եթե նույնիսկ ձևական առումով առկա են դատավորի կարգապահական պատասխանատվության ենթարկելու հիմքերի հատկանիշներ, ապա վերնշված հիմնավորումների մասնավորապես օբյեկտիվորեն խախտում թույլ տված դատավորի կողմից մեղավոր վարքագիծ դրսևորելու փաստի բացակայության հաշվառմամբ փաստվում է, որ դատավորին վերագրված խախտումը չի կարող կասկածի տակ դնել վերջինիս համապատասխանությունը դատավորի կարգավիճակին եւ իր էությամբ հանգեցնել դատական իշխանության հեղինակազրկմանը։ Ուստի գտնում ենք, որ միջնորդությունը ենթակա է մերժման, բացի այդ հարգելի խորհուրդ խնդրում եմ հաշվի առնել, որ միջնորդությունը քննարկելու պահին ես կարգապահական ցույց չունեմ։ Եվ եւս մեկ հանգամանք, որ կցանկանայի եւս շեշտել, դատարանում նախաձեռնող կողմը որևէ կերպ կոնկրետ եւ որոշակի կերպով չկարողացավ փաստարկել, թե հատկապես որ արտահայտություններն են, որոնք ըստ իրենց ենթադրության վերել են դատավորի վարքագծի հիշատակված կանոնների խախտման։ Տրվեց ընդհանրական պատասխան, ընդհանրական ձևակերպումներով, որ այդ բովանդակությունը ամբողջ մեզ համոզում է, վերում է այդ համոզման, որ այդ խախտումները առկա են, բայց որևէ կոնկրետ փաստարկ չբերվեց։ Շնորհակալություն։ Հարցեր խնդրեմ պարոն Գրիգորյանին։ Վերջից սկսենք։ Շնորհակալություն հարգելի խորհուրդ, ես կսկսեմ այնուհետև գործընկերությունս շարունակել։ Խնդրեմ։ Հարգելի պարոն Գրիգորյան, արձանագրվեց, որ վարույթ իրականացնող նախաձեռնողները չեն ստացվել ձեր բացատրությունները, նաև վարչապետ դատական խորհրդում նույնպես չի ստացվել, դա իրավունք է այո եւ պարտականություն, հարց, ինչու չեք ներկայացրել բացատրություն։ Դա իմ իրավունքն է, պատասխանը։ Այդքան դա է ձեր Պաշտպանությունը ցանկացած ձևով ունի տակտիկական նկատառումներ եւ ես ինքս խորհուրդ եմ տվել տակտիկական նկատառումներից ելնելով չներկայացնել։ Շնորհակալություն։ Շատ հաջորդ հարցը։ Հրապարակման արդյոք մեջբերված միջնորդությունում մեջբերված հրապարակման տեքստը համապատասխանում է ձեր եւ լրագրողի հետ զրույցին կամ հարցազրույցին բովանդակության։ Շատ տևական ժամանակ անցնելու պատճառով ես չեմ կարող ասել, որ 100% ամբողջապես համապատասխանում է։ Բայց մենք մեր դիրքորոշումը հայտնեցինք առային, որ եթե նույնիսկ այն զգալի մասով համապատասխանում է, միևնույն է, վարքագծի կանոնների խախտում մենք այդտեղ չենք տեսնում։ Այսինքն հարցազրույց իրականում եղել է, ես չեմ բացառում, եւ նշում եմ, որ հարցազրույցը սկսվել է զուգտեսական հարցերի շուրջ, ավարտվել է կարծիք ստանալու ակնկալիքով, կոնկրետ դատավորի վարույթում գտնվող գործոց, բայց թե որ հաջորդականությամբ եւ ինչ ծավալով ես չեմ կարող ասել, որտեղ տևական ժամանակ է անցել։ Շնորհակալություն դժտող հարց, պարոն դատավոր, դուք վստահաբար պնդում եք, որ բացարձակ վստահությամբ չեք հիշում արդյոք հարցազրույցի հրապարակումը եւ հարցազրույցի բովանդակությունը համապատասխանում են իրար։ Այսինքն չի նշանակում վստահաբար։ Ես նշեցի։ Տևական ժամանակ անցնելու Հարգելի կողմեր, հանգիստ, մենք ամեն ինչ տիրապետում։ Ես չասեցի, որ ամբողջը չեմ հիշում, ասեցի ես չեմ հիշում այն զգալի մասով, ասեցիք չեմ հիշում։
100%-ով համապատասխանում է թե ոչ, մենք արձանագրում ենք, ձայնագրվում ենք, կարող եք ֆանջը։ Մենք իմ կողմից վերջին Տիկին Սահակյան։ Հա, ուղղակի լրացնեմ հարցի պատասխանը, մենք հստակորեն կարող ենք պնդել, որ ամբողջական չի, որտեղ առանձին դեպքերում դուք տեսնում եք ուղիղ լրագրողի հարց չկա, այսինքն լրագրողը ոչ թե իր տված հարցադրումն է վերարտադրում հետո խոսքը, այլ վերափոխելով կամ ի սկզբանե սկսում է պատասխանից, այսինքն մենք կարող ենք հստակ ասել, որ սա հարցազրույցի բառացի վերարտադրությունը չէ, ինչ չափով է վերարտադրված, տևական ժամանակ անցնելու հիմքով չենք կարող պատասխանել։ Շնորհակալություն բարձրաբանման համար, հարգելի ներկայացուցիչ, իմ հարցը վերաբերում է բովանդակությանը, արդյոք համապատասխանում է հրապարակմանը։ Այնուամենայնիվ իմ կողմից վերջին հարցը, հարգելի բարի դատավոր, դուք ունեք ձայնագրությունը այդ հարցազրույցի։ Ես կարծում եմ, որ այդ հարցի պատասխանը պետք է դուք ավելի շուտ տաք խորհրդին, որովհետև մեղքի բեռը ապացուցման դրված է ձեր վրա եւ դուք պետք է միջոցներ ձեռնարկեիք ձեռք բերելու համար։ Մենք պատասխանեցինք այդ հարցին, ուղղակի հարցերի տարբեր մեկն է դրա համար։ Ես չունեմ։ Շնորհակալություն։ Ես չունեմ։ Մենք չունենք, մեր կողմը չի տիրապետում այդ ապացույցին։ Դրա գրող կարող է լինել բացառապես հարցազրույց անցկացրած լրագրողը։ Տիկին Սահակյան, համբեր եք շատ լավ, հերթով, խնդրեմ։ Գարջան պարոն Գրիգորյան, համաձայնեք, որ մեղադրանքի էությունը, քրեական հետապնդման դադարեցումը, քրեական գործի կարճումը, սրանք դատաբարական հաստատքներ են, դատաբարական քրեական գործի քննության առարկայի մեջ մտնող հանգամանքներ են, որոնք կարող են քննության առարկա լինել դատարանում քննվող քրեական գործով։ Ուրեմն ես մի ճշտում կատարեմ, իմ կողմից վերած հակափաստարկը վերաբերում է մեղադրանքը փոփոխելու եւ նոր մեղադրանք առաջադրելու իրավական ընթացակարգին։ Ձեր կողմից տրված հարցադրումը իմ կողմից վերված հակափաստարկի հետ որևէ ընդհանրություն եւ ավերջ չունի։ Հարգարժան պարոն Գրիգորյան, համաձայն Ես պատասխանեցի ձեր հարցին արդեն։ Շատ լավ։ Ժորդ, իմ դիտողությունը հարցի եւ պատասխանի հետ կապված հավասարապես ձեզ էլ է վերաբերում։ Հարցը բարձրաձայնում եք, պատասխանում եք։ Ձեզ դուր է գալի, չի գալի, բավարարում է, չի բավարարում, դա այլ խնդիր է։ Խնդրեմ։ Շարունակեք։ Ասեմ հաջորդ հարցին։ Հարգելի պարոն Գրիգորյան, համաձայնեք, որ մեղադրանքի փոփոխության դատավարական կարգը քրեական գործի քննության ընթացքում առաջացող հարց է եւ վարույթի մասնակիցների եւ վարույթն իրականացնող մարմնի մասնակցությամբ լուծման ենթակա հարց է։ Ոչ, այն բացառապես դատախազի լիազորությունն է եւ սահմանադրությամբ ամրագրված եւ 391 հոդվածի բովանդակությունը ուղղակիորեն նշում է, որ դատախազը ունի բացառիկ լիազորություն մեղադրանքը փոփոխելու եւ նոր մեղադրանք առաջադրելու։ Մյուս բոլոր սուբյեկտները այդ առումով որոշում կայացնելու մեղադրանքը փոփոխելու եւ առաջադրելու իրավասու չեն։ Այսինքն վարույթի կողմի մասնակցությամբ իրականացվող հարցը։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը այս սրա վերաբերյալ ձեր հարցազրույցում մի տեղ բառացիորեն նշվում է հետևյալը։ Ձեր թույլտվությամբ հարգելի խորհրդի մեջ բերում անեմ։ Բայց այս դեպքում այն բանից հետո, երբ առանձին դիրքորոշումներ են ներկայացվում, բառացիորեն ըստ լրագրողի ուղիղ մեջբերում է խոսքը, ըստ հոդվածի։ Նշում եք հետևյալը, բայց այս դեպքում, երբ քրեական օրենսգրքի 300.1 մի խոսքով հարցի համար նշանակություն չունի էական հաջորդ շարունակություն։ Որն է այս դեպքը, պարոն Գրիգորյան։ Այս դեպքը գոյություն չունեցող պայմանների հնարավոր հետևանքներ լինելը թե չլինելն է։ Եթե մի բան գոյություն չունի, այս դեպքը դա ի նկատի ունեմ։ Շատ լավ։ Եթե գոյություն չունի որևիցե բան, մի րոպե, չի կարող նաև հետևանք ունենալ։ Եթե արարքի համար գոյություն չունի քրեական օրենսգրքում հոդված, ուրեմն հետևանք չի կարող լինել։ Այսինքն գոյություն չունեցող բանի համար այս դեպքը դրան է վերաբերում։ Գոյություն չունի։ Հասկանալի է։ Աջել որ քանի որ քննարկման հավերական 301 հոդվածով բազովապես համանուն դատարան ճանաչել հակասահմանադրական, այսինքն չկա հանցագործություն, այդ այնց տեսական հարց է առաջանում չկա հանցագործություն կամ մեղադրանք,
դա ընդհանրապես տեսական միջավայր է իրավական հարթությունում։ Այսինքն դա ընդհանրապես մատնանշելով որ այս դեպքի 301-ի հետ կապված ոչ թե կոնկրետ գործին է վերաբերելի, այլ առհասարակ սահմանադրական դատան բարձրացած չկա հանցագործություն կարող լինի մեղադրական։ Սա է ընդհանրապես։ Ձեր տեսակետը լսեցին։ Շնորհակալություն վերջին հարցին կողմից հարգելի խորհուրդ, պարոն Գրիգորյան, հարցազրույցի օրվա դրությամբ տեղյակ եղել եք դուք Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 300.1 հոդվածով քննվող քրեական գործի արկայության վերաբերյալ։ Ես տեղյակ եմ նաև, որ այդ հոդվածով բազմաթիվ մարդկանց մեղադրանք են առաջադրել եւ կան գործեր, բացի ձեր նշած գործից։ Բազմաթիվ գործեր կան։ Իսկ ինչ է դա խոսում, ինչի մասն է խոսում։ Եվ նախաքննության բանի վարույթում եւ դատարանում բազմաթիվ մարդկանց մեղադրանք են։ Պարոն Զեյնալյան, պատասխանը մեկնաբանությունները ձեզ պատասխանը հնչեց։ Այլ հարցեր չկան։ Ուրիշ հարցեր, խնդրեմ, պարոն Դաշտյան։ Արդեն ներկայացուցիչներին հարգելի։ Հա, խնդրեմ։ Պարոն Գրիգորյան, մենք էլ հարցեր ունենք, բայց նստեք հետո։ Խնդրեմ, ո՞ր ներկայացուցիչին եք ուզում։ Դուք, իհարկե, դուք կալանավոր չեք։ Ագերի որ մինչև հարց ուղեն մենք ցանկանում մեր գրավոր պատասխանը դատարանի ներկայացնել, այն ժուրի գյուղունեսա, դա ներկայացնել կուրալելով Այդ պարագայում դուք ինչի միջև նիստը չեք ներկայացրել։ Հա։ Լավ։ Խնդրեմ։ Փուլը մի քիչ sense անհասկանալի ուղղությամբ գնաց, նկատի ունենալով որ կողմը սահմանեց, որ մենք հարց կտանք կողմին, այսինքն դատավորին եւ ներկայացուցիչներին, ես չէի ուզենա որպեսզի մեկնաբանվեր այնպես, որ կողմի բացակայությամբ հարցեր տրվել եւ իր իրավունքները դատավոր Գրիգորյանը չի կարողացել իրացնել։ Առաջարկս հետեւյալն է. Դավիթ պարոն Գրիգորյանի բացակայության պայմաններում հնարավոր 5 խորհուրդը ընդհանրապես նիստը հետաձգում է։ Խորհուրդը որոշեց ներկայացված լրացուցիչ ապացույցները տրամադրել վարույթ հարուցող մարմնին։ Երկրորդ, լրատվամիջոցից արդելին է, չէ, ինչքան մեզ հայտնի է, պահանջել հարցազրույցի ձայնագրությունը, բնօրինակը եւ նիստը հետաձգել եւ հաջորդ նիստը նշանակել 26.07.21 թվականի ժամը 15:00-ին։ Նիստը հայտարարում եմ փակված, ձեզ հաջողություն։